вообще борцы через There's a moment Guaram says sorry more with Hajo which only can. Սկիզբարած Արցախահայության մայր հայրենիքին վերամիավորվելու արդարացի պահանջի պատասխանը եղավ Սունգայիթյան ոչագործությունը։ Այլևս չհավատալով խորհրդային կարգերին, խորհրդային բանակին ու միլիցիային, Արցախյան շարժման Էջմիածնի ղեկավարները նույնպես օպերայի հրապարակում ընթացող հանրահավաքներին զուգահեռ անցան ընդհատակյա զինված պայքարի, քանի որ խորհրդային իշխանությունները հարցի լուծման բոլոր լծակները հանձնել էին եղբայրական հանրապետության ձեռքը, իսկ իրենք հայտնվել դիտորդի դերում։ Եփաթահական չէր, որ հենց այդ ժամանակ, երբ մեր հավատը ճեղք էր տվել արդեն եւ մեր հույսը տեր էր որոնում, մեր լեռներում հայտնվեցին հանրահայտ ֆիդայինները, հայդուկները, իրենց հայդուկապետերով եւ դերը դարձան մեր հավատի, մեր հույսի։ Այս ընթացքում էր, որ Ղարաբաղ եկավ Էջմիածնի ֆիդայական միջոկատ գեներալ Մավել Գրիգորյանի ղեկավարությամբ։ Պիտի խոստովանենք, որ ավելի շուտ արձականքեցին Հայաստանի տղաները, քան տեղի մեր բնակչությունը, որ գիտակցեց, որ այս ամենը ավարտվելու է պատերազմով, ես որ խաղ բնակչության անվտանգությունը ապահովելու անհրաժեշտություն կա։ Եվ Հադրութի շրջանում պետք է խոստովանեմ նաև մեր խնդրանքով սկսեցին հայտնվել ջոկատներ։ Այդպես Էջմիածնի ջոկատը, հայտնի Էջմիածնի ջոկատը հայտնվեց Հադրութի շրջանի Մելիքաշեն գյուղում։ 89 թվականից, երբ ինքը առաջին անգամ ներկայացել է այստեղ Ձերերում, այն սարի վրա մի հատ գյուղ կա, Մելիքաշեն է գոչում։ Այն ավելին այն վաղտվանից եմ ճանաչում ես, իմ առաջի հրամանատարն։ 1990 թվականին եվ ես խորհրդային բանակում ծառայում էի, ես արձակուրդ եմ եկել գյուղը, ինձ ասել են, որ կան ջոկատներ, մեր ձորակը պաշտպանում են, պահում են, ինձ ասել են, որ Մավելի Էջմիածնից է, ֆիդայիների ջոկատների հրամանատարը ինքն է։ Որն էր Էջմիածնի ջոկատը, ինչու՞ չէ, նաև այդտեղ պիտի խոստովանեմ, որ Մանվելի առավելությունը, որովհետև հենց առաջին իսկ օրից սկսեց կազմակերպել հերթապահությունը գյուղի շրջակայքում։ Եվ ամենակարևորը կազմակերպում էր խաղաբնակչության երիտասարդ կազմի և ջոկատների համագործակցություն, գիշերային հերթապահություններ, տեղաշարժվող խումբեր, ճանապարհի հսկողություն։ Միանգամից իր վրա պատասխանատվություն վերցրեց ամբողջ զորակրի բնակչության անվտանգությունը ապահովելու հարցերում։ Եթե Մովալ Գրիգորյանը չներ, երևի հադրութները չներ, գյուղերն էլ չեն լինի։ Իրա ուժերը ուղղակի կային այստեղ։ Ամենից դժվար հատված մերն էր։ Ընդհանուր պաշտպանության հատվածների որ վերցնում ես, սահմանում ես գիծարը, գոտիները էր ընկերը, սահմանում ես գյուղերի մեջ զորակը, ամենից կարևոր տեղն էր։
եւ աստված մեր կողմերը բլ Էջմիածնի տղաները եկել են։ Էջմիածնի կամավորական ջոկատի տղաները Հադրութի շրջան Էդիլուի ձորակեին մեկնում հենց այստեղից, եւ պատահական չէ, որ այսօր այն Էջմիածնի երկրապահ կամավորականների միության շենքն է, նախկին գիտելիքի տունը, որն 88-ից Էջմիածնի հայոց համազգային շարժման գրասենյակն էր, կամավորականների շտաբը, որտեղ հավաքագրվում էին տարածաշրջանի բոլոր գյուղերից։ Ջոկատի մեջ ընդգրկվել ցանկացողներն այնքան շատ էին, որ շարժման ղեկավարներն ընտրում էին լավագույններին։ Չեք պատկերացնում, թե գիտելիքի տանը այդ հայոց համազգային շարժման ինչքան երիտասարդներ էին գալիս, խնդրում էին, որ իրենց տանեմ, լիքը լծվում էին եւ այնտեղ կարողանում էին ես միայն ջոկովի մարդկանց տանել։ Եվ ահա ավելի լավ կրվող տղաներ եկան, այնտեղ եկան նաև Մանվելը, հետո ուրիշ լավ կրվողներ, որոնք ավելի բարձրացրին այդ ջոկատի հեղինակությունը։ Երբ որ շարժումը սկսեց, մեկնեցինք Ղարաբաղ, իհարկե պարոն Նատագյանի ձևավորված խմբերով, ջոկատներով, դաժե ժամանակ 85-ին շնորհ ենք ճարը, որ մեզի ինձ եւ նա ընկերն Վարդան, որ մեզ էլ վերցրեն այդ ջոկատներին տան են Նատագյանենք։ Այդ գյուղից ուղղմատիկա լահակ կար, ինքը մի անգամ գնաց երեր 10 օրով, բայց տեսանք, ուզում ենք էցանք, ասես հարց չկա, ասես ես ճանաչում եմ իրանցը ձևերը, դարով ճանաչասես Նատագյանի հետ, ասես հարց չկա, գնացեք տարի ջան, ինքը հոր զենքը եկալ էդ, ես էլ իրա մորքուրի տղի կարաբինը գեչերլովիս եկալեցին, դարով միզի Ղարաբաղ, Հադրութ, Էջմիածնի կամավորները հատկապես Հադրութի շրջանի Էդիլուի ձորակ էին մեկնում, որովհետև այն ամենաանպաշտպանն էր խորհրդի ադրբեջանական հայատյաց քաղաքականության դեմ։ Ձորակի դիմաց Ֆիզուլին էր փռված իր վարչական ու ռազմական հզորությամբ, իսկ ձորակի ադրբեջանական ընտանիքներում պատեսպարված էին ավազակային հրոսակախմբերն ու օմոնականները, ովքեր խորհրդային ուժերի թողտվությամբ անասնագողություններից ու մարդկանց առևանգումներից սկսած ազգային հողի վրա հրահրում էին տարբեր միջադեպեր, անձնագրային ռեժիմ անվան տակ իրականացնում ապօրինի ձերբակալություններ։ Շարժման ղեկավարները մինչ ջոկատի անդամներին այնտեղ ուղարկելը նախորոք գրանցում էին ձորակում, ձևակերպում որպես ուսուցիչներ կամ բարեգործական գործունեություն ծավալողներ։ Հայաստանից ուսանող նոր շրջանավարտ երիտասարդ աղջիկ տղաներ կային, որոնք եկերին որպես մանկավարժներ, իհարկե համագործակցում էինք միասին, ցերեկները երեխեքին դաս էին տալի, իրիկունը մեր հետ գիշերները հերթապահում էին։ Նախակամներն ինձ թողեց, այնտեղ գրանցվեց, որպեսզի դառնար այդ երի բնակիչ, հետո այնտեղ դպրոցում ձևակերպեց որպես պատմության դասատու։ Գալիս էին այստեղ դուրս էին գրվում, գնում էին այնտեղ, գրանցում էին, որպեսզի դրսից չասեին, թե Հայաստան այնտեղ զորք է տանում։ Ամեն մարդ չէր կարամ ասել Ղարաբաղ, չնայած իմ գրանցումը արդեն Հադրութի Դյուրջուկչի գյուղում էր, բայց ես եկել եմ որպես բարեգործ։ Ընթանում էր ադրբեջանցի չէ գյուղերի, որտեղ կպած են, ասեմ, Հախլուն փողոցի ես մի կողմը, թուրքերի տներներ մի կողմ, ասենք ցավ մոտիկ, նույն Ալբուլախում, միջև 50-ը ինքնապաշտպանությամբ էինք զբաղվում։ Մելիքաշեն Հադրութի շրջանում, այնտեղ էր հիմնական, ոսոր ասած, մեր բազայովան տեղը, եւ այնտեղից բաժանվում էին, խմբեր էին ստեղծում արդեն գյուղերի ոսոր ասած ինքնապաշտպանության։ Մերից Բլութախ, Ջուղ, Ալբուլախ, Հախլում, Էդելու, միջև Դուդուկչի, ասենք այս գյուղերի պաշտպանությունը Էջմիածնի տղաների հետ։ Ջոկատը ձորակի բնակիչների հետ խմբերի բաժանված կազմակերպում էր գյուղերի ինքնապաշտպանությունը, ամեն գյուղում ստեղծված էր հենակետ և ապահովում էր պահակակետերի հերթափոխը, իսկ ընդհանուր հրամանատարությունը տեղակայված էր Դուդուկչի, Քյուրաթախ գյուղում, որտեղից էլ հրամանատարն իրականացնում էր ընդհանուր ձորակի ինքնապաշտպանությունը։ Ինքն էր հրամանատարը, արդեն 4-5 գյուղ նստած էր, գյուղացիքետ էլ արդեն համագործակցում էր, որ կազմակերպեր, որ համախմբվեինք, դառնայինք մի մարդի պես։ 90 թվին
փետրվար ամսին, որ վեճ միազնում հավաքագրվեցինք, եկանք Հադրութ, գեներալը Դուդուկչյանն էր, ու մեծ ոգևորություն կա գյուղացիների մոտ, որ ինքը այս համախմբվածությամբ եւ մեծ նախաձեռնություններ ուներ այդտեղ պաշտպանելու գյուղերը։ Առաջուց դեռ այնտեղ պատասխանատուները լրի ուրիշ մարդ էին։ 3 ամիս հետո ավտոմատ կերպով ես ընտրվեցի պատասխանատու։ Մեր ընթացած ջոկատների տղաների 99% բոլորը մեր իշմազնա տղաներն էին։ Հենց այդ կամավոր տղերքն էլ իրանց ընտրում էին, էլի հրամանատներն էր։ Այդ ժամանակներից հենց սկսած համարյա Մանվել Գրիգորյանի խոսքի ամբողջ տղերքն էլ արդեն ընդունեցին որպես գլխավոր հրամանատար։ Իրոք որ զգում ենք, էլի մեր այդ ամբողջ հրամանատարների կորպուսից ինքը կարարելներ այդ Հենասունը, ինքը կարար ավելի շատ տղեկ համախմբեր իրակող, ինքը մյուս հրամանատարների նման չէր, էլի գարնդե ճակատերը վար 10 օրով կամ 15 օրով մի ամսով ու նորից հետ դառնար Էշմիածին կամ ստեղուց աշխատել մեզ ընդ ճոկատները հրամանատարություն անել, այլ հակառակը 90% ժամանակ ինքը միշտ առաջ է գիծել։ Սա տղեկի հետ, սա ցավով հետաքրվում էր, օգնում էր։ Էդլյում Սուրբ Ծառ կա։ Մամել ասես դեկեք հավաքում ենք, սա բոլորս միասին երթում ենք տալի, որ պիտի լինենք իջը, սկզբից իջը վերջ միասին, ու պիտի սատկացնենք ազերիներին, պիտի ֆիզուլին վեկանենք։ Տեսեք, սկզբից ասում եմ ձեզի, որ մեր նես չի, որ մենք այդ երթումը փոց գերանք ու ասում ենք հաթիկով հաջող մենք գնանք, այնպես բան չկա, մենք պարտադիր պիտի քշենք դրանց։ Դա մեր պապենական հողերն է, պիտի լինի մերը։ Մինչ խորհրդային ուժերի հեռանալը Արցախից, բնակչության մոտ վախի ու կասկածի մթնոլորտ էր տիրում, քանի որ խորհրդային ուժերն ու ՕՄՕՆ-ը սարսափի ու վախի մթնոլորտում էին պահում բնակչությանը։ Անձնագրային ռեժիմ անվանտակ բազմիցս խուզարկում էին գյուղացիների տները, որպեսզի հայտնաբերեին ընդհատակյա տղաներին, քաջ իմանալով, որ այնտեղ գրանցվածները տեղացիներ չեն։ Այն ժամանակ կոմունականներ եւ զորքերը սա մեջ 400 գյուղ մի շրջապատում էին ստուգումներ են իրականացրել։ Ժողովուրդը բախում էին, գա որ մեզ կոտոր են, մեզ սպանելու են, թողեք գնացիք ստեղից։ Կամ ասկամ, ասենց մեզ որպես գյուղի տղաներ, ջահել տղերք, երեխեք, ասենց մեզ մեջքին կաղնավ, կամ ասկամ, միացակ իրար։ Հետո իջան գյուղ, մեր գյուղում ա եղել, Օտարձորում ա եղել շտաբը, մեր տան կողքու, այտենց սկսել եք ընկերություն անել, մտերիմ ընկերություն։ 80-ին Մանուել Գրիգորյանը ներկայացավ մեր Հադրութի շրջան, եկավ իրար հետ հանդիպալ, ասեց, պավուշ, քեզ ինչքան մարդապետ ես օգնելու համար, չորս ժողովս միասակ իրար, գյուղացի ընկերներով և Էշմիածինի եկած հայրենակից մեծ ախպերների ուժերով բարձացակ ես դիրքը, մեր ազգությունը պաշտպանիք, մեր բալդները պաշտպանիք, մեր խողոջուրը պաշտպանիք։ Այս գյուղը միշտ ժողովուրդ կա, Մանուել Գրիգորյանի երեխեքը ինքնապահել, պաշտպանել իմ ընտանիքը ինքնապահել։ Եթե ինքը չլիներ կարող, ես էլ փախած լինեի, ընտանիքս վերցրած լինեի։ Այս մեր զորակը Մանուել Գրիգորյանն է պահել։ Այս ուզ բռնելա միշտ է, Ֆիզուլը ինքնորոշ։ Միշտ մեր այս 4 գյուղը նրա շնորհիվ է, որ կանգուն է մնացել այս Ֆիզուլվա դեմ։ Գյուղի պաշտպանությունը Էշմիածին տեղի Մանուել հրամանատարության տակ Ստեն իրենք էլ ոնց որ արդեն տեղի բնակիչ են դարձել։ Մեր ժողովրդի այսօրվա մինակության ու անտերության կարիքներն ու այս զգացմունքներն են հաստատում զգացմունքներ տվել մեզ, որ մենք այսօր այսքան կապվել մեր վերենք Ղարաբաղի ու մանավանդ Հադրութի ռայոնի ժողովրդի հետ, ժողովրդի, որտեղ որը որ շատ աշխատասեր, շատ դառը կյանք տեսած ժողովուրդ են։ Ջոկատներ գալիս գնում են, գալիս են մեկ ամիս, երկու ամիս, մեկ շաբաթ, 10 օր, չեն, մասնակցում են, թողում են, հետ են գնում եւ այլն։ Բայց Մանվելը եկել ու հիմնվել է, դարել է այդ Հադրութի մեծ պահապանը։ Քարորիա պատերազմ եւ նորից մենք լսեցինք Մանվել Գրիգորյան անունը, որ նա երկրապահների հետ միասին
կրկին Արցախում էր, կրկին մեզ հետ էր, և դա մեզ էլ ավելի է ուժ տալիս, քանի որ մենք գիտենք, որ մենք մեն արջին։ Արցախ աշխարհում թշնամու ձեռնարկած սանձարձակ ռազմական գործողությունների լուրը ցնցեց ողջայությանը։ Վաղ առավոտից Հայաստանի և Սփյուռքի բոլոր երկրապահ բաժանմունքները վարչության նախագահի կողմից ստացան համար 1 հրահանգը։ Լուրը լսելուց առաջին ձանձերա Բակո Սահակիչը, որ տենց բանալել է, պատրաստվել է։ Բազմաթիվ դրախոսություններ եմ ունեցել ամսի 2-ին Երկրապահ կամավորական միության նախագահ գեներալ Մամեդ Գրիգորյանի հետ։ Նախագահանել Հանրապետության Հայաստանում չէր, ասաց մինչև ինքը գա, մենք մինչև նախագահանի չէր արդեն երկրապահ պատրաստել է գործողության։ Միության հարցել է, ստեղ զինվել թե՞ Կենտրոնական պաշտպանական շրջանի շարահրապարակում գեներալ Մամեդ Գրիգորյանը 2000 կամավորականների հետ արդեն շարված էին շարահրապարակում և հենց այդ շարահրապարակից սկսել են իրենց մարտական առաջադրանքները։ Թշնամին չգիտակցելով համախմբեց հային։ Հայրեր, որդիներ ու թոռներ արդեն միասին ելան թշնամու դեմ։ Հայի ազատատենչ ու խիզախ կենը խոսեց 18 տարեկան պատանու մեջ։ Նա կրկնեց իր հոր ու պապի քաջությունը։ Նա դուրս եկավ նորագույն զենքերով ու զին տեխնիկայով զինված հատուկ գրոհայինների ու օթային հերակառավարվող սարքերի դեմ ինքնաձիգով։ Քանի որ գիտեր, որ 89-ից սկսած թշնամու քանակն ավելին էր, զին տեխնիկան տասնապատիկ ու հարյուրապատիկ, բայց միևնույն է, իր առջև 94-ին զինադադար մուրացող նույն թշնամին է, իսկ կողքին դարերի առաքելությունը, երգիր պահելու առաքելությունը իրեն փոխանցող երկրապահը։ Այդ մարդիկ, ովքեր կան հիմա, եկել են մեզ լուր են տալիս։ Իրանք, որ այս ամեն ինչը թողել են, իրանք տեսել են ու հասել են ստեղ, ես էլ պիտի իրանց նման, ոնց եղել են ժամանակին, այդպես պահեն, որովհետև իրանք են վերցրել այս հողերը։ Չեմ պատկերացրել, որ այս ձևի, այս արագությամբ էլի նորից կհավաքվեն։ Դա մեծ հաջողություն է մեր ազգի համար։ Ինձ հետ, օրինակ, 60-70 տարեկան երկրապահներ, պապիկներ էին կանգնած։ Արցախը, Սյունիքը, Հայաստանը, Հայաստանը։ Շատ բան եք իրանցից սովորում, ու դա մեր շատ օգնում և ոգևորում, որ մեր ավագ ընկերների կողմից մենք կարող ենք կռվել։ Անմիջապես Ստեփանակերտում տեղակայվեց երկրապահ կամավորականների միության շտաբը։ Պաշտպանության բանակի հետ համատեղ հրահանգներն ու հրամանները ձևակերպելով, ըստ պաշտպանական շրջանների զորամասերը համալրելու, հերթափոխի, բուժ ծառայության, ինժեներական, ինչպես նաև անհրաժեշտ գործողություններին պատրաստ լինելու, ցավոք նաև հենց առաջին հրամանների ձևակերպումը, Սիսիանի երկրապահ կամավորականների միության բաժանմունքի ջոկատի զոհերն ու վիրավորներն էին։ Սրանց արյունը չի չուրացը չէ չուրանած, մենց էլ մնալու է, մենց որ 12 տարեկան երեխի արյուն է, եմ 52 տարեկան տա, բաբոն մեր մար եսօր շարկում են մեր հետա երկնչից մեզ նայմ են, պարտավոր ենք իրանց պատիվ ու բարձ։ Հալոտով, ինգը վերտալոտով էլ հարտավին է մրներում։ Կանի զոր հետ կերերտի չեք իմա։ Իշտի Հայաստանից եկար զոկաններից իրեն կոչի պաստում։ Չորս անգամ արդեն փորձանալով վերջին չեն կատարել, վերջին անգամ արդեն վերտալոտին են ինգը վերտալոտին։ Գագիկն ու Ալյոշը ազգանները ինչպես տղայր է դելոգիվ։ Գագիկ եչ մազնի եկրաբատ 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 եկրաբ
Աստիճանաբար մթնոլորտը Ղարաբաղում շիկանում էր։ Ռազմական խոշոր գործողությունների ախորժակով թշնամին սկսել էր հրթիրը հրետակոծել գյուղերը, իսկ զենքսինամթերքի պակասն ավելի ու ավելի էր զգացվում։ Եվ կոչ եմ անում բոլոր այս զորակի գյուղացիներին, որպեսզի ինչքան կարողանում են, ինչով կարողան, եթե իրենք չեն անձամբ կարողան ներկայանան, գոնե զինամթերքով մեզ օգնենք։ Ես դիրքերը վերտեսնում եմ, չէ՞, սա մեր պապերից առաջ պապերն են հիմնավորել այս դիրքերը։ Հիմա էլ մեր երեխաներն են եկել այդ դիրքերը նորից, այդ դիրքերում կարելի որ չնամին։ Մեր տղաները, որոնք որ հիշմած եկան այստեղ, տղաները խրամատեր էին քանդում և գյուղի մեծերը ասում են, որ ժամանակին նժդեղ այստեղ քանդել է խրամատեր և պաշտպանվել է։ Այս դիրքն որոշվել է մեր ամբողջ 4 գյուղի ճակատագիր։ Դիմացը Ֆիզուլինա մի ամբողջ 6 քաղաք, որ 24 գյուղերն են։ Հիմնական գործերը որ կատարում եմ այստեղ գյուղերի պաշտպանությունը, վերցրած եմ Մանվելի խմբի վրա, որի հրամանատարն է Մանվել Գրիգորյանը, եւ մենք ամբողջ գյուղացիներով, ամբողջ ժողովրդով մեծից բռնան չփոճր արտավորեք Մանվելին, որ այդքան օգնելա մեզ թե մեր գյուղացիները առնված իր գլխավորության, որ մենք կարողացել ենք մնանք այս գյուղերում եւ պաշտպանել մեր գյուղերը։ Բաժանվել էր Մանվելի գյուղը, հավասար մասերի, որ գյուղում ընդդեղ ինքը իրանով նայում էր ինչքան տղա է հարկավոր այդ գյուղում, տալիս էր ասենք 10 հոգի։ Նրանց այդքան շատ չէինք, որ 10-10 բաժանել, հետո պարտիպենը շատացանք էլ։ Ես սկզբից չեմ եղել, ես բաժանված եմ, այստեղ սկզբից Արայիկն էր, չէ՞։ Արայիկը դո Արայիկը գնաց խրմնջուղ, հետո խրմնջուղ։ Ու սենց եկան մանդրից, ավելի շատացան, շատացան ու դիրքերն ավելի փտացան։ Էջմիածնի կամավորական ջոկատի հրամանատար Մանվել Գրիգորյանին ձերբակալելը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի պարետ Սաֆոնովի եւ Հադրութի պարետ Գրավչենկոյի համար դարձել էր հատուկ նշանակություն ունեցող միջոցառում։ Ռիգայի հատուկ նշանակության ջոկատն ու օմոնականները շրջապատում են գյուղը, 100 հոգով միայն շրջապատում են այն տունը, որտեղ հրամանատարն էր։ Մենք ապրելիս ենք եղել այն գյուղում, դա Դուդուկչի քյուրաթաղ գյուղն է։ Գրավելով պոստերը, գիշերը, կարողացել ենք գրավել պոստեր, որ ոչ մի տեղակ չեր եղել։ Իհարկե մի անգամից մի քանի պոստ էին վերցրել, ձերբակալելով եկել էին։ Մեր վրա գալիս ասպես նազի ալֆա գրուպան, թուրքի օմոննա գալի ու իրանց միլիցեք։ Եթե պոստերի չկանային վերցին, ջուղում պես չէին բնի։ Գալիս են, մտնում են, հենց ուղիղ մտնում են Մանվելի սենյակը։ Մանվելը զգում է, որ մի բան են շիրասենյակով կարան մտնում, հենց ըլում ու խփում ա սրան։ Ու ստեղ արդեն Մանվելին ջարդուպ շուր են անում։ Այս կողի մատերան, ինչքան կողին մատեր ունի, սաղ ջարդ է։ Ներխուժեցին տուն, ձերբակալեցին, ճիշտն ասած բոլորին, 14 հոգու։ Տղերքի կեսից մի 8 հոգու բանի 4-5 հոգու տան մեջ են բռնել հանգստացողներին, տան մեջ մնացածին ոստերից են ծախվատարել։ Իսկ այս սենյակը որտեղ որ մենք ենք, ես եմ Թաթուլը, Ժորան, բանը, ասենց մեր մնացած տղերը։ Այսպես պատալուկ մոտրս էս զրրվալը, պատալուկը տրակում է, սրանք 4-5 հոգի թափում են ներս, սաղ մասկերքով, մասկերքը բարձրացնում էին, տաբլետկա են կուտալի, դառնում են գազան դրանք դառնում։ Այսպես քարուքանդ էր, քիփ կրակում են, որ մազերները սիրալ էր գալ, այդ տիպի մոտիկ։ Պարկացրել են վլներով սինքերում, շատ տհաճ բաներ։ Մանվելին վեկալին իջցնում են ցած, առաջի հարկ, հեն են տալի պատին այսպես։ Կողքերը այսպես կրակում են, քանդակում են Մանվելի պատի վրա։ Դաժե այսպես դեմքի կողքերով, գլխի կողքերով քանդակել են։ 14 հոգուս էր ջարդած, բան նազիկն էր հետներս իհարկե։ Բարերեն լցել են մեքենան, ջարդած մցած։ Բարերեն Ֆիզուլին։ Այնտեղ ժողովուրդը, որ իմացան, որ ֆիդայիներին բռնել են, հարձակվան մեր ավտոյի վրա։ Իհարկե դեռ ռուսական զորք էր, պաշտպանեցին, դաժե օդ կրակեցին, չթողին մոտիկ գային։ Այնտեղից արդեն հերթով կանչում են հարցաքնություն ու սկորիները կանյած են։ Տարան Ստեփանակերտի հիվանդանոց 7 հոգու։ Որպես կենթանի դիակ, կարելի է այդպես ասել կոպիտ ձևով, տեղափոխել էին հիվանդանոց, որպեսզի իրանց մոտ չմահանան, որ իրանց վրա չլինի նրանց մահվան փաստը։ Նազիկին շուշվա բերդ, այն մնացած 7-ին անին շուշվա բերդ։ Հերթը, որ հասավին, ասեց խված է, ասեց հերիք է, վերջ, էլ դեից էլին բախտի չբերեց, հետ գնացին նորից։ Մեր մնացած ընկերների օգնությամբ նրանց հաջողվել էր փախչել հիվանդանոցից։ Կանգոներն էլ կանյած են էլ եկել խնդրից, դռների մոտ իհարկե պալատներին, որտեղ մեզ պահել։ Մենք կարողացանք երկրորդ հարկից իջնել պարանով,
Նարդագյանն եկավ, դե մարդիկ ուղարկեցին Հայաստանից ապտեն եկան, բդի բոլորին հետ վնասվածք էին, վերջը ես չեկամ։ Ուզեցի բերել նորից Էջմիածին, Հայաստան բերել, նա չեկավ, այսպես բրնած խոսում էր, այսպես չեր կարողանում խոսել։ Իսկ ես չեմ կարա, որտեղ գիտեմ տղաները նստած, դեռ ես որ չմնայիմ։ 10 օր մնացի Շուշայի բանտում, այնուհետև դրսում մնացած ընկերներիս ջանքերով դա ազատվեցի։ Կարողացանք լեզու գտնել ընդդեմի այս ռուսական զորքերի հետ, իհարկե քնիչեց։ Կարեցավ Շուշվից իջացնել Գյանի քարցակնությունը բերում Ստեփանակերտ ժամը եւ պահը մեզի տեղյակ պահեցին։ Նազիկին էլ եմ փախցնը, մնում եմ ես Ժորան Թաթուլը։ 6 ամիս Բաքու ԿԳԲ-ն ենք նստել, կազմակերպել ենք 3 հատ Լենինգրադից դատա պաշտպաններ ենք բռնել Շուշվից բռնած, միշտ մոտներնելով, որ տղերքին չվնասեին։ Անձի չկարացին ապացուցեմ, որ ես Մամել Գրիգորյանի ճանաչում եմ։ Երկուսս Էջմիածնից, երկուսս Արշալուսից, երկուսս Գրիգորյան։ Դատելուց հետո հետ եմ հանել, բերել եմ Հայաստան բերդ, վերթիս նոր հանել ենք դուրս։ Որ հելանք, միանգամից զորավարը չթողես, որ գանք Ղարաբաղ։ Մոտ 1 տարի տևած ջանքերից հետո տղաներն ազատ էին։ Ես անդամները որ գայս որ բա։ Ես այստեղ հետճավակստեղ եք մնացել, որ բռնվել եմ, հետո եկել եմ, հետեր եք մնացել եք, ստեղան մեծ բազաներ ունեմ սարկած, թունելներով, բաներով, այս սարերի վրա։ 6-7 ամիս փետերով եմ մանեկել, ես փետերն էլ կայլ անտառներում, որ գնացել եմ հետ, դուդուկ չէ։ Արդեն բոլի ուժեղացանք, անտարներում նորից բերեցին հագին ջոկատներ, մարդիկ, բան, ձիել, արագ շարժվելու, բան հնարավորություններ ստեղծինք, որ արդեն թուրքերը և ռուսները սկսին մեզից վախենալու։ Ու սկսեցին ավելի մեծ օպերացիա կազմակերպել մեր վրա, որ մեզի բռնեն։ Բայց դե մենք արդեն այնքան էինք ճարպիկացել, որ մենք էլ ինք իրանցից ինֆորմացիան ելել, իրանց հետի մարդկանց ճարի հետները լեզվին, թե ինֆորմացիա կարում ենք տիրապետենք ու արագ կարում ենք միջոցառումներից խուսափել։ Հետո 91 թի փոց օպերացիային կոնկրետ գործողություններ Էջմիածնի ջոկատի հանդեպ արդեն պլանավորված գործողություններ։ Դաժե այդ վերջի անգամ զարմացել են ինձ ցեր որ հաշվարկած որ մեզի ոնց որ 2 ժամա տարբերություն կարեցրենք սաղով դուրս գանք անտառներից բազաներից, սաղ զորքը ցենց հազարավոր մարդիկ բերել լցերին դաբարք բազա, մենք դուրս ենք եկել, ոնց որ ասած ավելի շուտ խրմնջուղա անտառներից դուրս գան մինչև Թալղարի Խաշմիրուկ գետելվա բազաները տրակցնում էին արդեն։ Այս թումբը իջեն իրենք բանի տողալ, բանը չենք ասել, արդեն ռուս զորքը լսվելա բազաները սկսել են տրակցնել։ Մի ժամատարբերությամբ կարողացանք դուրս գանք էլ չկարողացան բռնել։ Անոն որ ես այդ բռնվելից հետո փախեք ինձ լս սաղ ամեն ինչ անում որ բռնեին։ Որ ջուղը մտնում էին վեճի շերքենում, առավոտը լսում էին ես ջուղը։ Վերջինը խրմնջուղն է, էլի ձերնի փոխում շորերը, որ մանային շատորովին տարբեր տեղերին, որ ռիշչան էին, էլի, որի մանային մեին 10 հոգինք։ Որոշ ժամանակ այսպես անպաշտպան համակարգի ձևորված մեծ մասը գտնվում էին անտառներում։ Պահել այն ժողովրդին, կանաց երեխաները անտառում թաքցնոցներ սարքել, պատերազմի ժամանակ, որ ոչ մեկին ոչ մի բան չի եղել։ Գյուղի երեխեքը բանը հավաքել են, ու պարզ որ գյուղից բանը թուրքի զենքից քանի զոհեր եք ունեցել, սալպարել անտառում պահել։ Հիշում եմ, ընկերուժս Վլադիկին վերցի, գնաց, ասի, մարի գնաք բազան, տենակ ինչ բազա է, ոնց են սարքել, ինչ են արի, ասեց, գյուղը պիտի պահենք, որ ես շուտ հասնելու եմ, տղաներին վերցնելու եմ, եթե մի բան լինի շուտ հասնեմ, մենակ շուտ պիտի խաբարանեք, որ ես կարանամ կողորոշին դա մեր ժամանակ է, Բուլութան ու բանը թուրքերը մոտելան վարում էին, իրենք անտարից եկան, մավելը ջոկատով անտարից մոտիկացան բանը, գյուղը պաշտպանելու համար։ Այդ թուրքերը մտան խրմնջուղ և տագնապով մենք գնացինք մարդ վարելու, գյուղը ազատագրելու, իհարկե հրամանատարի հրամաններ և ամբողջ բազայում գտնվող մեր տղաները դուրս եկան մարտի։ Մենք հասանք գյուղ, իրանք նահանջեցին, մենք գյուղ ազատագրեցինք, բայց արդեն ուշ էր, գյուղը արդեն վարվում էր։ Այսպես մեջ երկու գյուղերը վարել են։
բայց մինչև լուսաբաց, լուսաբացի նույնից հետ մեղացին գյուղեցի լրով անդան։ Մենք ազատագել ես։ Լենականից Սամվել անունով տղա ունեինք։ Լենականից Սամվելն էր, մտել անդեղ այդ թուրքի գյուղերը վարելակ։ Մենակ մտավ թուրքական գյուղ և 20-ից ավել թուրք ասկերս հատկացրեց ու վերջում իր մահկանություն քնքեց։ Մեզ ճարպիկ շատ ասխուշ տղա էր, լենականցի ունեցել ջիդյարով խոսալուց ու շտեց մենց համով քաղցր տղա էր։ Մի գյուղեր մտել, բայց ինչքան էին ահաբեկված մեր շտամինները։ Տերը այդին մարդ էր խփել, կրակեր էր, նույնանել էին խփել։ Հրամանատարի հստակ հրահանգները որոշում կայացնելու և արագությունը և ասենք կողմնորոշվելու կարողությունը, թե ոնց պիտի անենք, որ մեր ընկերոջ է Սամվելի Ազնոկի ոգ է դիակը հետ բերեն։ Բերեր ենք, իրա դիակը իրա դեպեսը վարած, վարերին իրա դիակը։ Այդ կշերը մեր գյուղի տակը մանկապարտեզում խորհրդային միության բանակի զինծառայողը պարեկած ծառայություն էին կազմակերպում, ռուսարեն ասած կամենդաշկի չասեր, բանը զորքը դկաղնած է մեր գյուղի տակը, հետո ես ասին, որ արեք դուք էլ գյուղում էլ մորացեք, ոչ զենք չկա, զինամթերք չկա, ասեց լավ ես քեզ ուրիգուն խաբան կանը։ Գյուղ վրա կրակել եմ, բայց նրանք այն ժամանակ մավել է բանը բազային ասաց, մոտ հիմա մոտ էլ իրանք բազային են։ Թույն, գրանտամետ ու ամուկ էլ ինչ կմամ, գրանտամետ ինչ, տվի, դպոս վրա մեր, դվի դպոս վրա։ Գյուղս ունաց վազելով ստենակսունայ այդ միատը գյուղ ուղված, բայց եք սյու գյուղ գվերցին, զենք չկա մոտ ներեց, միատ պոչ է միատ ակերի մարդույի մոտ, մեր մոտը ոչ մի զենք չկա, գյուղ չկա, ասել թե սլուշն է, ասնեն գյուղ վերցնը։ Հետո գնաց, դա կչերի եկա, ձիրո, բանո, վալազան, ամեն զենքով եկա, կանտրուզ մեզ է, ասկա զենք կասիք շում է։ Նոյմբերի 30, իչմ ոտ ինչ համար եմ հիշում, ոտե զենք եմ տուվել ինձ։ Ասես կգաս այդ դուդուկչի վերևը սպիտակ հար են ասում, կգաս են քար ասմա, բայց հետ էդ մի հատ ընկերում, վստաված մի հատ թաղը բերես, այդ Վալոդիկին, Վալոդին վերցիրիմ, գնացիմ ես տե, կշերը, տրակտորով եմ գնացել, գնացել եմ, հիշում եմ, երկու հատ յաշիկը բացեց, ասեց երկու ավտոմատ պիտի տամ, մեկը քեզ, մեկը Վլադիկին, երկու հատ զենքով ասեց գոնե կարա կես ժամ, մի 40 րոպե պահենք, որ չհարձակումները լինի, մենք անտարես հասնելու ենք։ 1000 զենք մեզ տվավ մավելը։ Ընդհանուր ազատագրական ջոկատների հիմքի վրա Գերագույն խորհրդի հրամանատարության տակ ստեղծվեց պաշտպանության կոմիտեն, որի նախագահն էր Վազգեն Սարգսյանը։ 1990 թվականի մարտի 3-ին ստեղծվեց երկրապահ զինապարտների կենտրոնական շտաբը։ Երկրապահ ջոկատների կենտրոնական շտաբը ռազմական խորհուրդը, որ ստեղծվեց, ընտրովի մարմինն էր։ Երկրապահ ջոկատների շտաբում այդ խորհրդի նիստում նա ընտրվեց Մանվել հրամանատար։ Ռազմական խորհրդի ժամանակ դե վերջնական պետք է հաստատել, ճիշտ է, ամբողջ ճակատով մեկ մեր կառավարական տղերքը ոնց որ ասած ընդունեցին որպես գլխավոր հրամանատար Մանվել Գրիգորյանին, որ ինքը լինի մեր ժամանակը, ինքը մեզ առաջնորդի, որովհետև հենց իր այն կռվող հետի են տղերքն էր իրան, ասես դու կարաս ես մեր ջոկատներին իրար հետ պահես, որովհետև որ նայում էր ուրիշ տեղեր շատ էր էլ լինում, սկսումին տարբեր կազմակերպություններ, տարբեր կուսակցություններ, խոսքես ջոկատները ասես ոնց որ խարխլվեր, ինքն էլ այդ լուման ուներ, որ կարեցավ պահել իր ջոկատները իրար հետ։ Բոլորն էլ մտածում էին այնպես մեկին նշանակենք, որ բոլորը նրան լսեն ու ենթարկվեն։ Եվ այդ մեկը բոլորը, որ կարողացան լսել ու ենթարկվել, դա եղավ Մանվել Գրիգորյանը։ Ճիշտ է, ուներ իր այն խստությունը, որ բանակին պետք է, երևի այն կադրավոր գեներալն էլ չկարենար իրան այդ ձև պահել զորքի հետ, կոնկրետ իրավիճակից դուրս գալու ժամանակ, կամ իր անձնական օրինակով գտնվելով հենց առաջին գծում։ Շատ համեստորեն, շատ բան ինքս ընտրվել է, չէր ուզում, տարբերություն մյուսների, որ շատեր եկել են ինձ տեխնացիոնանում, դեր շտաբի պետ, Էջմիածնի, ինչ-որ մարդիկ ուրիշ նպատակներ, բայց ասեց, դե որ ասում եք, հանգիստ շատ, որևէ առանց չափազանցնելու,
բայց իմ պահանջն է, որ կարգապահություն լինի։ Մանվելը արդարացրեց եւ մեր հույսերը, եւ բոլոր զինվորների հույսերը, եւ իր հույսերը, որ կարողացավ կատարել այդ ցանը պատասխանատու եւ պետք է ասել, որ այդ վճռական ժամանակաշրջանում ստանձնած այդ մեծ պարտականությունը։ Վճռական ժամանակ ստանձնած ցանը ու մեծ պարտականությունը։ Գիշմեջնի ջոկատի թիկունքը ճիշտ կազմակերպված։ Մամվելին հաջողեց ստեղծել այդ խմբերը։ Մամվել Գրիգորյանին այդ ամենը հաջողվեց, քանի որ նրա թիկունքն ամուր էր։ Իսկ այդ ամրությունը առաջին հերթին իր հարազատ եղբայրների, ընկերների, համագյուղացիների, բարեկամների շնորհիվ էր։ Սկսեցինք մենք այնտեղ թիկունքի աշխատանքները օգնել Սամվելին, Նահատակյանին, Սմբայցյաններ թիկունքի գծովելի, մեր գյուղից սկսեցինք ու տարբեր տեղեր ժողովներ հավաքնել, որ դի փոխարինենք մենք մեր ընկերներին, աղբերներին։ Ճիշտ ժամանակին ու կազմակերպված նրանք իրականացնում էին թե հերթափոխը, թե զենքսինամթերքը, թե վառելիքն ու սնունդը ժամանակին ջոկատին ու գյուղացիներին հասցնելը։ Կարում էր, ամեն ինչ բերեր, բայպեր պասա, ամեն ինչ, զենքա, զինամթերքա, Հադրութս բերում էր, Ստեփանակերտից բերում էր, Երևանից բերում էր, ամեն ինչով մենք ապահով էինք զգում, ուտելու տեսակետից մինչև զինամթերքը։ Մեր թիկունքները շատ պինդ, կարում էինք փոփոխենք, մի ամսով գան հանգստանանք, կամ երկու ամսով, շատ գործարարել մարդիկ այն ժամանակներով, զգում էր էլեն դժվար, որ մարդիկ պատրաստ են իրենց շապիկն էլ հանեն, հանուն ճակատել են զինվորը, որ իրան ավելի ապահով զգա։ Էջմիածնի բոլոր գործարաններն ու մեծամեծերը կարողացան օգնել մեզ ֆինանսապես։ Անչափ մեծ կարիք կար այնտեղ սննդի։ Համչեն կարում այնտեղից գան, սնունդը չի բավարարում, ասես վառելիք, վառելիք չունենք։ Հիշում եմ այդ ժամանակ Էջմիածնից կարծեմ 80 մեքենա ապրանքա բերել դրել։ Կարակից սկսած մինչև Շիֆրը։ Ինչ հնարավորություն եղել է Էջմիածնի ժողովուրդը իրենց տները օգնել է մեր զորակի ժողովրդին եւ այս ժամանակ ճանապարհ անտառով եղել։ Կալոնան, որ մտել է մեր զորակը, սաղ ֆիզուլերային համար մեկ է եղել։ Իմացել են այնքան տեխնիկայով մի դարձակումներ սկսել։ Չեն իմացել, որ ուտելիք են բերել։ Այդ ժամանակ սկզբում հրացաններ էին, հետո նոր կարողացանք նաեւ ավտոմատներ։ Ու չենի ավտոմատներ կար, բանա սվարկային արեպերերին չերել կարակվում։ Ուրեմն առաջ անգամ որ եկանք ստեղ, ավելը զենք հավաքեց, մեր վերտալյոտ զենք տարավ այդ մարդը։ Ջոկատի շտաբում տղաներ հետ նստած զրուցումին, մերս մտավ Բոյո Բուսատով երիտասարդնի, ստրոյնի տակոյ, զրոյի պարին, բոլորը էլ անտեղներից բարևեցի, Մամվել ջան, բարև, դե ես էլ էլ ներկայացրեցին, Մամվել, ինձ էլ ներկայացրեցին, պոլկովնիկ է, ասում պոլկովնիկ, նա ներկայացրեցին, բան, ասեց, Սամվելն ասեց, Մամվել ջան, օգնա մեզ հետ անում, ասում, ինչու ես կարող ես օգնել, ասի, ինչի ուզես, ասեց, 7 հատ ավտոմատ ունենք, չեն կրակում, թքում են, տենց էին ասում տղերքը, այսինքն տոշնի բանը պրիցելով չէին կրակում, կարող ես փոխել, ասիք չեմ կարող, որ վերսեցի տարա մեր սկլադներից, 7 հատը դրեցի յաշիկի մեջ, 7 հատ թափթազեն բերեցի, տվեցի իր պատրոններով, բանով ամեն ինչով, այդ առաջին օգնությունն ինչ եղել է այդ ջոկատին։ Ստեղ թողնում էր թիկունքը, որ անպայման ռոպեն մեկ, եթե բաներ լինում, խնդիրեր լինում, կամ Վազգենին, կամ ինձ, կամ Խաչատրյան Սամվելին, կամ մյուսին են վատ շտաբում, ովքեր հերթապահում են, ասում էր, ես ինչ բանը, գալիս է, գիշեր, ցերեկ նստում էին մեր վրա, ասում էր, մի բան պոկենք, տանենք, հասցնենք դեր։ Ինքը ասում էր, թե բան տանենք էդ, մարդիկ վատ են ապրում, ես բոբիկ կմնամ, բայց ինձ տվեք հնարավորություն, որ այդ մարդիկ զգան, որ մենք բան ենք բերում, թե չէ, սենց խոսքերով չենք կարա կերակրենք, մեր հետևից չեն գա իրանք։ Վատ աշխատավարձ բան այդպիսի հասկացողություն չկա պիտի, ինչ-որ բան ընտանիքին թողներ։ Մանվելը մինչև չապահովեր էր ընտանիքներին, չէր տանում նրանցից ինձ։ Իսկ այնտեղ տեղում միացածներին ավելի լավ էր նայում, քան իր զինվորներին։ Ղարաբաղի առանձին վաշտ ստեղծվեց, որին մեկ առ մեկ հարսանիքից սկսած նենց բան էր տալի ուժը կորով, որ մարդիկ այնտեղից դուրս չեն գալ, պարտադիր չի ինքը քաղաքներ կամ Մարայիկը կամ մյուսը իրենք են։ Երկու երեխաներ, հավանել ու սիրել են, երկու երեխաներ, հավանել ու սիրել են, երկու
Օղակ հայտնի օպերացիայի պատճառով շիկացած էր վիճակը նաև Մարտակերտում, և ինքնապաշտպանության ղեկավարները Մանվել Գրիգորյանին իր ջոկատով ուղարկեցին հաթերք։ Բանում 91 թվականի ամռանը, ուրեմն հաթերքում գնացին հաթերք, երբ որ սկսվեց արդեն հակամարտությունը, արդեն ոչ թե ընդհատակ, այլ բացահայտ տեսք ստացավ, արդեն գնացին պարտիզաններ։ Հաթերքի անտառներում իրականացվեցին մի շարք գործողություններ, որոնցից ամենահայտնին խորհրդային զորքերի հետ առաջակատումների արդյունքում նրանց հատուկ ջոկատայինների գերեվարումն էր, հայտնի Փարանձեմ ջոկատի պատմությունը, ստեղծված քարոշչական նպատակով։ Փարանձեմ գրուպա չէ, լեսի մենք ենք էլ, անունը տենց էլ է։ Սպեզնազ եկել էր հաթերքը, որ հաթերք ջուղը վնասեր, մենք էլ այդ վաղ չենք կարա չպաշտպանենք, զորքին բռնեցինք։ 33 հոգին մենք ենք վերցել, գերի մեր մոտներ էլ 11 հոգին էլ Ղարաբաղի տղերքն են վերցել Լիանարդը։ Պանիս լուս եկա, որ մեզնից թանգեն, մենք դրանցն ավելի լավին ուզում էին սպանեին այդ ռուսներին էլ ռուսները, որ հայերին մեղադրեին կամ քննադատեն, յանի մեջ ենք սպանել դրանցը, բայց մենք այդքանը շուտ հասկացանք, իհարկե ստեղի իշխանությունը, դեռ վաղ Սերժ Սարգսյանը պատասխանատու էր, ելավ անձամբ եկավ մեր մոտ անտառը հանդիպավ, ինքը վազեն։ Մեր գյուղերը արդեն վտանգված էին, որովհետև ռուսական ուժը, ռազմական ուժը գումարած ադրբեջանական այդ հոշոտող քաղաքականությունը իրագործող իրենց ռազմական ուժերը փորձում էին արդեն տեղահանել գյուղերը։ Եվ այս էտապում էր, որ մենք ճանաչեցինք, հանդիպեցինք Մանվել Գրիգորյանին, դա բաղվասի լերներն էին, հաթերքի բարձունքները, որտեղ որ առաջին հենց օրերից իմ որդիներից Լեռնիկը դարձավ այդ խմբի անդամ։ Ընկերոջս հետ որոշեցինք, որ պետք է գնանք անտառները մեին իրանք ու ասենք իրանց տեղը գտնեինք, որ մենք էլ անդամագրվեինք։ Մենք Ղարաբաղցի երեխեք եք երեն, բայց մենք կանցել ճոկատները, բա ասի հերները մերները դիտան, վեր կլխները կախին։ Երևի ճակատագրի բերումով էր, թե աստծո կամքով էր, անենց ստացվեց, որ իրանք հավատացին մեզ, ու մենք իրանց հետ տեղափոխվեցինք այդ ժամանակ Հաթերքի անտառներից, իրանք տեղափոխվել էին Վաղուհասի անտառներ։ Երկու օր հետո Լեռնիկի պապան, մաման եկան քթան, ընձի կանչի, այդ ՏՊԲ-ն գնացին ծնամ Լեռնիկի պապան, մաման։ Այնտեղ մենք ես և տիկին Արձիկը հանդիպեցինք այդ ջոկատի հետ և իրեն հրամանատարի հետ, ասենք Մանվել Գրիգորյանի, և որի հետ էր նաև կամանդոսը։ Գիշերվա խավարի մեջ հայտնվեցինք նրանց կողքին և փորձում էինք հասկանալ, թե ինչ հետագա գործողություններ պետք է կատարվեն։ Եվ այդ երեկոյն մենք զրուցեցինք իմանալով մեր տղան ինչպիսի մարդկանց հետ է գնում պայքարի։ Բայց մենք չես վստահում, մեր երեխին թողում ենք քումոտ, չէ՞ եկերին գործանեն, չենք տան։ Ինձ թվում է դու դեր կկանես։ Պարզվեց, որ իրոք նրանք եկել են տեր կաննելու Արցախ աշխարհին, և մենք այնքան հպարտ էինք դրանով, որ այդ ժամանակից շուտ բեղ մուրուքով, կարծես ժամանակից շուտ ծերացած երիտասարդները փորձում էին ամեն ինչ անել, որպեսզի Արցախի ժողովուրդը կարողանա տեր կաննել իր ցանկություններին, իր երազանքներին։ Եվ հետո արդեն ամբողջ ընտանիքով
մեր տղաները մեկը տեսել եմ, արդեն բոլորը մանվելի մոտ են։ Միացան Էջմիածինի տղաների հետ, Մանվել Գրիգորյանի հետ, որոնք իրոք մեծ հայրենասիրություն ունեին իրենց մեջ, և սկսեցին հայտնվել Մռովսարի ստորոտներում։ Անտառներում, որ մնում էինք, մենք նախապատրաստվում էր այդ գորոհով Նարեշտար գյուղի վրա։ Այն ժամանակ էլ, որ ասենք մի տեղ պետք է խփվեր, Ղարաբաղում ինչքան ջոկատ կար, հավաքվում էր մի տեղ, դա ակազմում էր երևի միջի մի 100 մարդ։ Ամբողջ Մարտակերտի շրջանից, ասենք Վլադիմիր Իլյանիդի տղերքն էին գալիս, Ստեփանակերտի տղերքն էին գալիս, Հադրութում ինչքան կար, այդ ամբողջ կազմում էր մի 100 հոգի։ Սերժ Ազատևիչն էլ, որ գիշերը եկել են, մենք ենք եղել ոստիկայինած, մեզ էլ հրամաններ, որ ոչ մեկին չպետի թողենք, բայց որ տեսանք, որ ասենք ինքը մեր ընդհանուր այն ժամանակ ինքներ համակարգողը թողել ենք, ու հետո այդ օպերացիան տենց էլ չկատարվեց։ Հատուկ նշանակության ջոկատի այդ գերեվարումից հետո առաջ չի կազմակերպված օպերացիան Ղարաբաղի տարածքում եղել է Գյառավանդի ազատագրը։ Աթերքի անտառներում իրականացրած գործողություններից հետո ջոկատը վերադարձավ Հադրութ։ Հադրութ տեղափոխվելուց հետո պետք է կենտրոնացված ձևի օպերացիաներ մշակվեր Հադրութի շրջանում։ Մենք այնպիսի հետաքին համագործակցություն դրեցինք, որ կանոնավոր բանակի տպավորություն էինք ստեղծում։ Միգուցե հրամանը թղթի վրա չէինք անցկացնում, բայց հրամանը հրաման էր, կատարողը հստակ կատարող էր, և այդ համագործակցության մեջ պետք է շնորհակալ լինեմ իմ ընկերոջը Մանվելին։ Եվ առաջին մեծ գործողությունը, որի մասին շատ կուզենամ պատմեմ, դա Տողի օպերացիայի գործողությունն է։ Այս Տող ջուրն է, մեջ ենք տեսնած ադագրել, դրա տակը հովերն է, մենք ռուսներին էլ պետք է ասենք, հենց անենք, որ ռուսները մեզ չնկատեին, ասենք բոլոր ճանապարհները վերահսկվում էր ռուսների կողմից։ Հիշում եմ մի օր, որ 11 հոգով Վիլիսով մեր հրամանատարի հետ այդ ապխոտ ճանապարհներով մենք հասանք Տող, առաջ անգամ այդ օպերացիան ասենք չիրագործվեց։ Հենց Մանվելի հետ համագործակցական մի քանի անգամ Տողում են փոքր գործողություններ արել եք արդեն 1990 թվականին, 91 թվականի գարնանը, բայց մեծ օպերացիա մեկ անգամ պլանավորվել է և մեկ անգամ հաջողված ավարտվել է 1991 թվականի հոկտեմբերի 30-ին։ Դի կատակով պատմում է հետաքրքիր պատմություն։ Հերթական ժողովից հետո, երբ ժողովից դուրս եկանք, արդեն պետք է ամեն մեկս գնայիք հետախուզություն իր գործը անել, թիկունքային աշխատանք անունները իրար, մենք հանդիպեցինք մի տղայի, վերջերս այդ տղան Վաղամերիկ մի լավ ընկեր էր, որը 91 թվականի ընդհատակի շրջանում մի երկու անգամ պրոբլեմ էր ստեղծել մեզ համար, Մանվելը տեսավ զենքը ձեռքին կանգնած է, ասեց Արտուր ինքն էլ, ասեցի այո Մանվել ինքն էլ, համարյա բոլորը, ասեց Ֆիզուլին վերցնելու ենք Արտուր, եթե մեր ընկեր Սուրիկը զենք ա վերցրել, որը չէր հավատում մեզ և խոչընդոտում էր, հավատա Ֆիզուլին մերն արել։ Եվ ամենածանր առաջադրանքներից մեկը ստացավ Էջմիածինի ջոկատը։ Եթե այլ ջոկատները Ստեփանակերտից, Մարտակերտից ժամանած Հադրութի Շոշի ջոկատը, Ասկոկայի ջոկատը, Մարտակերտի Վլադիմիրի ջոկատը, հստակ ամեն մեկը խնդիր ուներ, որ պետք է շրջափակման մեջ մտցներ ադրբեջանցի օմոնականների և տեղում ոչ շատ ծրագրակետը, Էջմիածինի ջոկատը տեղի տղաների հետ համագործակցաբար պետք է պահեր Ֆիզուլիի ճանապարհը, որպեսզի օգնությունը չհասնի Աղաբեգյանենք Գյուղում մեջտեին քշմ տրանցը մեկ էլ Ֆիզուլի ճանապարհն են կդրել, համ փախնողներին ինք բռնում, համ էլ գացողների։ Տող գյուղը գրավելուց մենք ջոկատներով հայրոն եղել, Արայիկն եղել, ես եմ եղել, մի քանի հոգով իջել ենք, ճանապարհը փակել ենք, խփել ենք ուղղազը 7 հոգի մեջի վարորդ ասաղմած էլ, ասաց փակ թողել ենք փակել։ Իրականում Ֆիզուլիից օգնություն սկսեց բարձրանալ և ճիշտ դարանակալած մեր հենակետերը կարողացան բացառել, որպեսզի գոնե մեկ օմոնական կամ թեկուս խորհրդային բանակի մեկ ստորաբաժանում Ֆիզուլիից բարձրանա դեպի Տող, օգնության հասնի Տողում գտնվող խորհրդային ներքին զորքերի ստորաբաժանմանը։ Այլուն ավարտվեց գործողությունները և անմիջապես արդեն խնդիր դրվեց պետք է սկսել այդ ուղիղ ձորակից։ Սկսվել է Հադրութի շրջանից, մաքրել է Ծամծյոր Սարիշենի, հողերի, այդ բոլոր օպերացիաներին մեր ջոկատի դերը շատ մեծ ա եղել, որովհետև որոշիչ ուժերից մեկն էինք։
Ընդհանրապես ռազմական գործողությունների մասին ժամանակի ֆիդայինները շատ քիչ են խոսում, չեն սիրում նրանք նկարագրել իրենց կատարած գործողությունները, բայց երբ իրենք իրար մեջ խոսում էին, մենք ոնց որ զգայինք, տեսնեինք այն ամենը, ինչ տեղի ունենում։ Երբ նրանք նկարագրում էին, ասենք, հանրահայտ դեպքերը, երբ հողեր գյուղն էին ազատագրում, երբ նրանք ընկել էին շրջափակման մեջ և նույնիսկ Նազիկը, Միակինը, որը այս բրիգադայում էր, գնդացրով ինչպես էր կարողացել դիմադրել, որ այդ շրջափակումից, որտեղ նաև իմ որդին էր, Լեռնիկը, կարողանային հանել նրանց։ Գողերջով առաջինի մեջ ենք մտել, ստեղի չէ վերցին 66-ը դեշեկան վրեն, մենք տեսպան չի տեսել։ Հողերցիների երազանքը կատարվեց, գյուղն ազատագրվեց ձեշները, խնդրում եմ պատմես, ոնց ազատեցի գյուղը։ Ոնց ազատեցինք, առանց զոհի, իրանցից մոտ 30 զոհ, առանց վիրավորի, մեր մանվելի շնորքով վիրավ կազմած օպերացիայով վերկալեցինք մինակ մութ ժամանակում դաժը, առանց միատ զոհի, բայց մի քիչ դիմադրեցին, մի երկ ժամ կարացան դիմանալ։ Եգալենք այնա նստած տարիքը պահում ենք, ոստեղը կրուգում դրած, իրանք եթե չկարացան նույն օրը այդ կալոնայով վեկալել, ուրեմն կյանքում չեն կարող մեզ դրած վեկալել։ Այդքան բան։ Պարզապես մնում է խաղաղությունը և այս գյուղը նորից առաջվան նման շենքը մնա ու նորից կվերաբնակեցվի։ Այդ ամեն ինչ կազմակերպված էր, այդ ամեն ինչ ասենք առաջին անգամ, որ ասենք կենտրոնացված հրամանատար ունեինք, ամեն մի ջոկատի հրամանատար պտի ենթարկվեր այդ մարդուն։ Իհարկե այս ամեն ինչի մեջ մեզ դերախաղացել նաև Մանվել Գրիգորյանը, այն ժամանակ չէին էլ ուզում ասենք ենթարկվեին, չէ, ամեն մեկը իրան սենց էր զգում, որ ասենք հրամանատարը ինքնա ինքը կարա և չենթարկվի։ Այս ամեն ինչի մեջ Մանվելի դերը շատ է, շատ մեծ։ Եվ եղավ այն պահը, որ Արկադի Տեր-Թադևոսյանը պետք է կոորդինացներ բոլոր ռազմական հրամանատարների գործունեությունը և ինքը պետք է արդեն կարգավորեր, ղեկավարեր, և նա պետք է բնակվեր մեր տանը։ Միջամերով համոզում էր, ասում էր, դու պետի գնաս, ես էլ նենց Հարունս եռմ էր, էլ ասում է, ինչ, ուր վերկալում ես թիկունք ես ուղարկում, ես չեմ ուզում թիկուն գնամ, ոչ ինձի համոզեց ձեն իմաստով, որ այդ մարդում պահողա պետք, այդ մարդը չունի ասենք հենարան, դու պետի գնաս հետը, որ այդ մարդուն հենարան ունենա Ստեփանակերտը։ Ինքը համ, ոնց ասեմ, համ իրան թիգնապան էր, համ իրա եսի մնդեն ամենա համար առաջի օգնականերից մեկը, համ էլ իրան ստունն էր մնում ընտեղ, միատ հոյակապ ընտանիք, էլի ամբողջ ընտանիքով նվիրվածին, էլի որ ամեն ինչ անեն, էս ժողովուրդը իրան ապահովը զգա, էլի։ Մանվել Գրիգորյանը հադրութից անընդհատ կապի մեջ էր, որ կարողանային նրանք ճիշտ կողմնորոշել և բոլորը իմիգային ու միասին նախանշային ռազմական հետագա գործողությունները։ Ու այդ ժամանակահատվածում հիշում եմ, մենք գեներալն էլ եկավ, ասենք, ստեղ մեր տունը հավաքվել էինք։ Եվ իրոք Մանվել Գրիգորյան, Արկադի Տեր-Թադևոսյան այդ տանդեմը բավականին մեծ դերակատարություն ունեցան 92-ին Շուշայի ազատագրման գործողություններին, որին նախորդեց Քարինտակի հանրահայտ գործողությունները, Մանվել Գրիգորյանը մի հզոր ջոկատ ուղարկեց, որ օգնեն նպաստեն Քարինտակի գործողություններին։ Կոմանդոսը մի 3 օրով մարդ էր ուզե օգնելու, 15 հոգի, բնած Լեռնիկին աղբերներն էլ Լեռնիկի հետ, այն իմ աղբեր Ղազարը, Արայիկը, Եղոն, Հայոն, լիքը պենց ընկրված տվել։ Տղաներով եկան, որոնց թվում այ Լեռնիկը, գնացին այնտեղ մի ամբողջ շաբաթ, կազմակերպեցին պաշտպանական խրամատներ և այլ և այլ, որպեսզի կարողանան պարտությունից խուսափել։ Գնացինք Ստեփանակերտ Կամանդոսի մոտ, ասենք ինչ է հանձնարարությունը, ինքը սենց էլ ասեց, ասես տղեկ, պարզ ասեմ, Քարինտակը մետնես լավ հերոսաբար գյուղ է, էլի, լավ կրվողներ ունեն, ասես, բայց ոչ մի դիրքեր կարգին չունեն, ոչ մի այդ պոզիցիաները, մի հատ գնացեք տեղում ճշտեք ամեն ինչը, օգնեք իրանց, որ եթե ամեն ինչը դիրքավորվեն։ Նրանք եկան, մի քանի օր մնացին, համապատասխան պաշտպանական դիրքեր մշակվեց։ Այդ ժամանակ երևի Քարինտակը կունենար մի 150 հոգի տեղի տղերք, ամուր, դե ով ընդեղ ապրում էր, բոլորն էլ զինվոր էին։
են ամենածանր կռիվներ են դեր իրանք են տվել, որ իսկական կռվել են թուրքերը, որ ուզացել միշտ Քարինտակով, հենց Քարինտակը վերցնեին, Շուշին ազատագրել չէին։ 15 օր Քարինտակում մեր տղերքը գնացել, մեր կոչի վիրավորվել էին։ Տղաները իհարկե հաղթանակով են դուրս եկան։ Եվ երբ նրանք տուն դարձան, արդեն երեկոյան իրենց հետ բերել էին ռազմադաշտից ավար, որպես թուրքական դրոշը, ադրբեջանի դրոշը, փրել էին իրենց ոտքերի տակ և տոնախմբություն էր, այսպես ասած։ Մինչ Քարինտակում հերոսական պաշտպանություն էին իրականացնում ջոկատի տղաները, վիճակը սրվել էր Հադրութում։ Մանվելն այնտեղ շիֆրոգրամա տալում Ստեփանակերտ, շուտ հետ արեք, չգիտի որ կոնկրետ մենք Քարինտակում ենք, ինքը մեզ հրամանը խոսքի են ձևա, գնացեք կամանդոսի ինչ կասի, տեսեք ինչ եք անում։ Այդ վաղ ինձ ձևի պիտի ճանաչեմ կամանդոսի վրա, հլում եմ նստեմ ավտոն, որ գամ կամանդոսի հետ կռվեմ, տղերքի մոտ, որ չի թողեմ գան, մենք էլ դեռ լուրջ խնդիրներ ունենք, քանի տողն անցնում եմ ճանապարհը, տող ջուրն անցնեմ, իրանք ստրեչ են գալի, զինաթափում եմ, թե դու ով եք, խեք մնաց, ես իրեք օրում կար, իրեք օր բավոս կային։ Մանվելը մեկ էլ մեզ Արայիկի հետ սենց արեց, է տուրիստ էիք, գնացե Ստեփանակերտ, չէիք ուզում գայեք, երեմը գորդները տնդել լավ էր, դե էլ ինքը չգիտեր, ինչ հա կատարվեք, Քարինտակ, հատենց եկանք բազա, արեց ինքը ռազմական մի հատ խորհրդի նման, հավաքվանք ինչ պետք անենք, ոնց պետք անենք, գիշերվա ընթացքում սենց մի անգամուց բացվանք ամբողջ ճակատով մեկ, գիշերվա երևի 12-ն էր ձուն ստեղուց, իջանք որ գյուղ, ժողովրդի վիճակ այնքան են վախորած է, որ այդ մա մանվել պատկերասը կնայ կասեմ, վայ, ձեր ցավը տանեմ, ձեռն են պաչում տղեկի, դո ես այդ է ձելի ուրախություն, թե այն ոնց որ ասում են վերջի ճար էլի։ ,991 թվականի նոյեմբերի 17-ին հրամանատարը կորցնում է իր լավագույն ընկերներից մեկին, Թաթուլին։ Շատ բարության դիպար ու Թաթուլի մեջ մետը շատ հետաքրքիր բան կար, որ համեստության մեջ ուժեղ էր, այսինքն համ չապից ավել համեստ, համ չապից ավել իր ասացի տեղ էր։ Ասեց ես ձեզ երկուսին իրար հետ երբեք Ղարաբաղ չեմ տալու, ասեց իրար դուք կփոխեք ու համեն հրամանը, ու Թաթուլն եկավ, անցավ երկու ամիս, Թաթուլը զոհվեց։ Թաթուլի անձնազոհ ու վրիժարու կեցվածքը միշտ էլ ոգևորում էր հրամանատարին, բայց նա մի տեսակ ուրիշ էր դարձել, ավելի ինքնամփոփ, բայց միևնույն ժամանակ անհանգիստ ու զգոն։ Առաջիններից մեկն այլ է, որ ես որպես ուժեղ կռվող տղա ճանաչել, առաջիններից մեկը, 24 ժամ ինչ ասեիր, ասենք ինչին, ասիր գնա դաժե գրանատը քաշի տարածի, կտարածել ու պատրաստ ես ձևի ոչ թե միայն գերությունից է, բայց գերությունից առաջ։ Գերությունից հետո ստեղ որ մի քանի օրով եկել էին, ինչ կար անելու անում, եթե ստեղ էր եկել էր մի օրով, երկու օրով, ինքը ինչ կար անելու, ես քնելու չեմ տեսել, նստելու չեմ տեսել, նստած ա ուրեմն ավտո էր քշում, ասենք ինքը ուղղակի նստած, որ գործողություն չանի, չեմ տեսել, չգիտեմ մեկը որ տեսածել, հող ես ավտոն քշերիչներ ստեր են տրակտորով, ես ինչը բարձր տոներ, ասենք ստարյադը ես ինչ տղա, են ստարյադը կրեր հետները դատար կերեմ, բայց ինքն դատար չեմ տեսել մարդում, ասենք ուղակի հոգները գլուխը թինգտար կներ, կամ հենվեր, հետ Թաթուլն ա։ Իրեք ամից ես սրան ոչ նստած եմ տեսել, ոչ պարկած եմ տեսել, սրա դանդելը քնելը, այնքան էր լսված ծառին էր դայաղը, ու հանկարծ մի հատ տեղ մի հատ գործողություն էլ էր ու ինքը չմասնակցեր, երեխի պես լացմեր, ասում էր ինձ ինչի թե ես շարեր մանգալ 24 ժամը, որ մի տեղ մի օպերացիա մի բան էր, եթե ու անպայման ուզում էր վրեժը լուծ, ու արերա շատ թուրք ասպան այդ վախտերը, ու այդ ձևով էլ ուզում էր մեռնել, որ իրանել էլ կռվելուց մեռնել, որտեղ սենց լսված էր, որտեղ շատ ինչ դաժանություն ասես ջերի ժամանակ հետները վարվել են էլի, ինքը շատ էր լսված ու չէր խոսում, չէր պատմում, ծանր տանում էր։ Նրա համար պատվիրեց, որ պիտի հուշարձան, ոչ թե պատվիրեց, ասեց սենց բան պիտի անեք, ասեց խնդիր չկա,
են հադրութի են ամենաբարձր բլրի վրա է այդ հուշարձանը հիմա կաղնած է։ Քաջ Թաթուլ խաչի վրա է ստացվել այդ պահը, դլի այդպես եմ ընտրել տարագրությունը։ Միտեք ինչ կասեի, որ ամեն մի հատ ասենք իր տղաներից մեկի կորուստը ասենք շատ խորցավով էր տանում։ Եվ որ Թաթուլը մահացավ, երկու-երեք օր ինքը իր տեղը չէր գտնում, իրան խոսեցնել չէր լինում, բայց ճիշտ ասած ինքը Թաթուլ հետ շատ էր կապված։ Երեք ունենք նման քաջերի կենացը, Թաթուլ ախպորի գլխավորությամբ, որոնք որ իրանց մարմին ու միրանց մարմին նվիրեցին այդ սնարդ ու սնեցրած հողի, որից որ ծնվերի։ Ե՛յ աշխատում ռազի քույրի, և մեր քաջ մանվեր դուսյածում, Ե՛յ աշխատում դամի սերներ, երբ որ կոչվում էր ախանդից սարելու։ Եվ ուտվեք Թաթուլիս երկով վերջացնում։ Ախանդից սարելու ձեզ եմ կաչում, յարը սուր գնաց, նամարդինը ման սիրտս կոցեց, Սա ոչ թե որպես ականատես եմ ասում, այլ որպես համակարգող եմ ասում։ Եվ այդ ջոկատի լինելությունը մեր ջանքում մի տեսակ վստահություն առաջացրեց մեր մեջ։ Եվ Մանվելին նպատակասլաց լինելը, եւ նպատակը դնում էր, ապա հետեւյալն էր ախոսում։ Միջոցները կգտնում են, կարևորը նպատակն է եւ կարևորը պայմանավորվելն է, եւ պայմանավորվածությունը չխախտելը։ Մնացածը զենքը պետք է ճարենք, մարդը պետք, զինվորը պետք է գտնենք, կարևորը ճիշտ ձևափոխենք մեր նպատակը։ Այս նպատակասլաց լինելը Մանվելի մեծ դեր խաղաց մեր կյանքում, առավել ևս հադրութեցիների կյանքում։ Շատ կարճ ժամկետում ժողովուրդը իր հետ մեծ հույսեր էր կապել, եւ Մանվելը ամեն անգամ Երևան գալուց գաղտնի էր գալուց մնում, որովհետեւ եթե հադրութները իմանային, որ ինքը հադրութում չի, ճակատում չի, դիրքերում չի, մի անգամից թողում փախնում է։ Իրավունք ունեն այդ մարդիկ, իրոք, որովհետեւ ահավոր վատ դրություն էր։ Եվ պետք է ասել, որ թե Էդիլիում եւ թե մյուս տեղերում Մանվել Գրիգորյան միշտ հանդես էր գալիս, կարելի ասել այն, ինչ որ մենք միջնադարում կարող ասել այն բանակաթեմեր, որ կային, որտեղ տարածքային առումով թե ռազմական, թե քաղաքացիական իշխանությունը կենտրոնանում էր մի անձնավորության ձեռքին, եւ նա ինչ որտեղ պատասխանատու էր լինում թե պաշտպանության համար եւ թե կյանքի ներքին կենսապահովման, կենսագործնության համար։ Ամբողջ ժողովուրդը ոչ թե քուչ չէր եկածներ այդ տանտը, որը կիսավերված էր, որտեղ քնելու հնարավորությունը կար, որ ռմբակոծությունից գիշերը ժողովուրդը գալիս էր պաշտպանելու հենց այդ բետոնե նկուղը, որ սարքել էր։ Միջև ինքը ես բլինդած ունեմ մետրին սարքած, որ սամալոդի բոմբն էլ 500 կիլոնով ճաշմարկած էր, որ քցել, սաղ ջուղը լցում էին մեջ այդ բլինդաժը։
զինվորցնեին, բամբի տանեն, լսնեին մեջ, համ զինվորները համ բանեն, ազար մեջ էր սարկած մեջ էր բանեն, վերցը բրիլայներ։ Դեղ մի հատ բաներ, անցում էր գյուղից գյուղ, մինչև թուրքի գյուղ, անցում ուներ ու հատուկ, ասում էինք այդ գետնանցումը, մոտավես 3-4 կիլոմետր, որ մտնես մեջը կապրես։ Շերցերեք զուգուլով դալ։ Ուծացնի։ Սարդի արգի բիս։ Դամյատուս մեր բատան եմ բերեք ասա, հողիշներ մեկ էր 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 անհրաժեշտ ռմբակոծությունների ժամանակ մտնում էր մանվելը այդ դիրքերը, անձամբ իրա ձեռքերով էր կարուց, ասում իրա ընկերները ինքը։ Արդեն մեր սանտարները սողը բանը այս ժամանակ ժոկատները գալիս էին մի 10 օրում թողում գնում, բացի եջմիածինի ժոկատից։ Գիտեք, ժոկատից շատ տարիներով մնում էին։ Ինչի՞ խնդիրի չեն կա, տարիներով, 9 ամսով թողեք իմ ասեն, տարիներով մնացել։ Ոչ մեկն էլ չէր հոգնում։ Մենք այնտեղ շատ մնացինք։ 8 ամիս մնացել ենք այդ բարձրը, ավելի շատ երևի։ Իր ընտանիքը մոռացած, ես էլ իր այդ մոռացել ենք ամեն ինչ, մոռացել ենք։ Այ եւ Ղարաբաղցի այս էլ երեխեք իման են մտածել։ Ժողովրդն է զգացել, որ եկել են, որ պաշտպանեն իրանց, եկել են, որ մեր հողը ջուրը պաշտպանեն եւ զգացել, որ մարդիկ կյանքն են տալիս։ Մեզ որ զենք ա եղել, մեջ պրոդուկտա եղել, բանով փակել են, շուշիով փակել են, այստեղով փակել են, հրե օղեկի մեջ են գցել։ Բոլորը իրա ամիջական ներգործությունն է, որ մենք այստեղ կանք, կլինենք ու կմնանք։ Մի բառ ասեմ, մավելը անգամ հիմա մեզ չի թողել սոված, իրա բաժնից, իրա զորքի բաժնից մեզ էլ ա ուղարկել։ Ես իր չինը, մերը զորաղ չինը։ Իմեր ես 4 գյուղու, մերա շնորհի վավոր կանգուն ամանացել ես պիզուլուվա դեմը։ Ամեն ձև ել օգնություն անում, եվ պոստերին երգրապահի։ Տվել եմ, խարկատով։ Ու վերը պախալա թողա չպախչի։ Ոչ մեկը չի լոքել, հավատացել է իրեն, որ հաղթանակը մերն է լինելու։ Ցավ տալ եմ դրա, ոսկի տղա, դրամ շատ է, նրա կենթան եք, ցավ տալ եմ ավելի, ես է շուրան եմ, պետրոս էլ շուրան, աղբուլ աղեց, մավել ճան, հալալի քեզ, Բոլորն էլ, կրվողներն էլ, որոշակի ժամանակ մնալով այնտեղ ետ էին գալիս, հանգստանում էին, 1-2 ամիս նորից վերադառնում էին։ Իսկ կային այնպիսիները, որոնք երբեք ետ չէին գալիս։ Օրինակ Մանվելը բոլորովին ետ չեկավ, Սեյրանը բոլորովին ետ չեկավ, եւ նրանք մնացին, կրվեցին մինչև վերջ։ Դրա համար նրանք վաստակեցին մեծ հեղինակություն, որ բոլորը նրանց ընդունեցին որպես զորավար, որպես հրամանատար, հատկապես Մանվել Գրիգորյանին։ Ու սենց իր մեծությունը հիմնականում սկզբից նրանում է հելը, որ ինքը չի թողը գյուղից մարդ դուրս գա։ Առաջի անգամ որ եկա, սա իրեն ազգականներով, եղբայրներով բանով սաստղ էին, ուրիշով կանիտի հենց, կասի աղբորը, կասի գնա առաջի գիտ եմ մահաց, դրա համար էլ հաղթանակը մերն է եղել։ Ամբողջ ընտանիքով էլ մասնակցել են, աղբերներով, Փեսեն, Հապետը, Սամվելը, Ղազարը, սաղ մասնակից են էլ է, դե կազմակերպի չկարելի ասել, իրանք ծնողներից ա գալի, բայց որ Մանվել ես գործի մեջ էր, նրանք ինքսինքյան արդեն հավաքվեցին շուրջը, օգնեցին, հարևանները տեսան, որ աղբոր երեխեքն է, իր երեխեքն է, ինքն է, գյուղացին էլ ոնց կտրտընջան հետ ալու համար։ Իրանքը թասի բեն ընգե, ամբողջ գյուղը ըստ ցանկության, իրան ցանկության արդեն մասնակցել են։ Ինքը դե ամեն ինչում առաջամարտիկ է, կազմակերպչական ուժ եղել է, ինքը որ չներ հադրութում
այդ էդիլ վախլու դուրսի արգուլա այս ջուղերը ժողովուրդ սա փախնել է իրան ախորտ ղերքը սա բերել իրան դա ախբերքը սա ընտանիքով ստեղել է իրա տղելն է իր հետ բերել կարենը դեպի 10 14 տարեկան տղա էլ էլ մեզը տրվել է 19 թվականից իր փիդայական ջոկատով իր ամեն ինչով իր 7 եղբայրներով աղբոր տղեկով խնամիներով անգամ իր փոքրամանուկ 12 տարեկան Կարենի հետ եկել է մեր ազգը պաշտպանել մեր երկիրը պաշտպանել ես օրինակ մեծերին ծ պաշտպանելու ինձ իմ երեխին ինձ թողնել է ի՞նչ կապ ունի արցախցին պաշտպանում թե ասենք ժամանակին արցախցին եկերեր մեր արմավիր արշալուսի հրերում է ի՞նչ հա յուղի վիրևից է պաշտպանում Գյուղի ծերերը բազմիցս պատմել էին, թե ինչպես համագյուղացիներն ու շրջակա գյուղի աշխարհազորայինները միանալով Սարդարապատի ճակատամարտի արցախցի հայտնի հրամանատար Դանիել Բեկ-Փիրումյանի ղեկավարած ստորաբաժաններին գյուղից արևմուտք գտնվող այս բարձունքների վրա դիրքավորվելով կանգնեցրել էր դեպի Երևան եւ Էջմիածին արշավող թուրքական բանակը։ Սարդարապատի 150-ամյակն էր ճակատամարտի, երբ որ եկան այդ ժամանակ սկսեցին պեղումներ կատարել եւ այլ եւ այլն ու գտան որ Գրիգորյանն սերունդը սեկտրի այդ կարվում զոհվել է Թուրքն եկեն չէ մեր բաղերը այսներ բաղերը եկերա բաղերը ապա նու զերա մտնիկ զմա մտնի շմացին մեր ժողերը այդ հայ շմացին ապա կեմ տվել են չեն թողը նա տրսի քեշ բաղերի մեջ խփնեն հիմի այդ ժամի բանը վարկա իմ Այս տապանակարը հավերժացումն է Սարդարապատի հերոսամարտի նահատակների, որի տակ ամփոփված արշալույսցի Ստեփան Ալոյանի և ռուս զինվորի աճումները գյուղացիները գտել էին կռվի դաշտում, զոհվածների մեջ կողք կողքի արնաշաղախ։ Հայկական բանակի սպա Ստեփան Ալոյանը Մանվել Գրիգորյանի տատի հարազատ եղբայրն էր։ Նա իր մոր ասածով իր մոր խնդրանքով ինքան ամերը սիրել իր որդիների հայրենասիրությունը ինքը ինչքան հայրենասիր է եղել որ որդուն կտակել է ամեն տարի ուխտագնացություն արեք ժողովրդիդ հետ եղիր էֆենդի մաման այո հպարտ հզոր դա սիրակության համար ուշկը գնող ուղիղ ճանապարհի կնիկեր իրա համար կապ չունի իրա տղանա իրա թոռնա թե ովա ոչ թե մենակ իրա իրանց ամբողջ ընտանիքի բնա սեկտոր պապից սեկտոր պապին ազնիվ մարդ է աշխատող քրդնող գիշեր ցերեկ աշխատել տանջվե չարչարվե պահել այս տանը նազիկ մայրիկը կարելի ասել հազարավոր մի 5-6000 ասեմ երևի ես քիչ եմ ասում էլի մարդ որ էս տան մեծ հաց չի գերել նազիկ մայրիկի հաց չի գերել հաց տվող ընտանիքին էլ է մարդ կային հայրենասեր նվիրված ես 10 զինվոր եմ տվել իմ թռներով իմ տղերքով ես 10 զինվոր եմ ունեցել հա 10 զինվոր տվել եմ ես պետությանը էֆենդին այնքան ուժ ու դուխ ուներ որ իր տղերքը թռները սաղեղել է պատերազմի դաշտում դի հանգիստ չէ եղել Ո՞նց է ճարքը։ Ես շատ եմ Ղարաբաղ եմ աշխատում։ Ես Սարկայի մամի ծառանալ երկրորդից դես այն Ղարաբաղ։ Ես անցած Ղարաբաղ եմ ելել։ Սկզբից ավելի հաճույք է։ Այնքան չի գնացել գեներալը տուն, ինչքան իր մայրը եկել է թե Հորադիս, թե Ջաբրայել, թե Հադրուտ, եկել է որ մեր սաղին տենա Մամուլի գլխավորությամբ սաղին տենա հետ էթա խիղճ հանգիստ տենա սաղ առողջ են զոհված մայրին էլ հավաքել էր տատես ահագին իրանք իրանց միջոցներով ալուրներ, չգիտեմ շորժեր, ասենք ամեն ինչ էլ այտենց մի քանի ավտո բան էին դարձրել այտենց կալունա բերել էին որ այդտեղ ապրող ժողովրդին տային Թորս ինքը առանձնահատուկ վերաբերմունք ա ունեցել ու շատ խիստ ա եղել հատկապես իր հանդեպ։ Կյանքում շատ ա դժվարություններ տեսել։ Դա համար երևի տատիկս առանձնահատուկ վերաբերմունք ա ունեցել իր հանդեպ։ Ամեն ինչ ուներ միշտ պապայի կողքին ա եղել ինքը։
ու պապան էլ իրան շատ սիրել է, հարգել է, իր ասածը ընդունել է։ Գնացել ոգևորել է տղաներին պատերազմի ամենաթեժ կետերում, թեժ ժամանակահատվածում։ Էլան գնացինք Մավելի մոտը, էլան երկրորդ հարկ շենքի, էլան շտաբը պանը տեսանք, մենք հետ ենք գալը քամփրերից տալվա թուրքի վերտալյոտը, այդ տղիներ շոֆերը, ասեն բադալըմ շոշի, խավըլըմ, տալըմ, տաղմու, էթմա, ասեն մեր մարդը գիրյա, ընչատ են խշմ, դու մասա, հինքը նզգումա, շոֆերա, որ քամփրերից սամալյոտը դուրքի գալը մա, շմա որ մեզի տեղ հասնի, հասնի բազա, եկանք իչանք հասնի, կենչի տեսանում, ասեն չի նկատում, բայց սամալյոտը դեմրերից գալը մի ասա, մի կերպ ասիմ, տանամ տեսի պրդյան։ Գնացինք հետ օրը, որ մեր երկու քնեկան, լսեր են մենք հետ երեն քեկան, Մավելին ընդե բան ուներ, բազա ուներ։ Մեզ ասավարիք դու գնացիք չեմ անում, ձեզի նայեմ, թե իմ տրվին նայեմ։ Մենք կալում ենք Մավելը խպմա, Մավելը խպմա, յոտ ու թորում մեր հետևից, թե ծիզլու 30 տեղը հաղթեց, հետ եկավ։ Ինձ միայն, որ հիշենք նրա ծագումը, թե ինչպեսին էր նրա մոր վերաբերմունքը արցախյան շարժման նկատմամբ, անձամբ ճանաչելով Մավել Գրիգորյանի մորը, Տիկին Նազիկին, որը որ շարժման սկզբին վերցրել էր հրացանը, երբ լսել էր, որ Սումգայիթում ինչպեսի եղերնագործություն էր կատարվել հայերի նկատմամբ, դուրս էր եկել գյուղամեջ ու ասել էր, տղամարդիկ հավաքվեք, գնում ենք Արցախ, և այդ կոչը իրագործել է որդին իր ողջ գերդաստանով։ Մենք այդ ծանր օրեր էինք ապրում 1992 թվականին, արդեն կամաց-կամաց հրամարտական գործողությունները գալիս էին, արդեն ապրում էին կուլմինացիա, հակառակորդը ճնշումը մեծացնում էր իսաչակությունը սահմանափակել, և նստում քննարկում էինք Մանվելի հետ, որ Մանվել շատ դժվար էր լինելու, մարդկային ռեսուրսների սահմանափակ կա, մի օր ասեց Արթուր, մորս հետ նստել հաշվել եմ 100 հոգի ազգական տղամարդ ունենք, հեշտ չլինի, չլինի, 100 հոգի միշտ կողքդ ունենալու ես իմ գլխավորությամբ, մի անհանգստացի, մի մարդ ունենա մնալու իմ կողքդ, և մնալու իմ կողքդ այնքան ժամանակ, քանի հադրութեցին ապրում է Հադրութում, Էդուրդեցին ապրում է Էդուրդում։ Շատ ծանր, գիտեք, մեր համար այնքան դժվար էր, ամեն, ասենք, դպրոց գնալուց կարող է մեկը ինձ ասեր, գիտես, պապայիդ խփել են, չգիտեմ ինչ, ու իմ համար դա մի ահավոր երևույթ էր, ես վազելով հետ էի գալիս, հետո զանգում էի շտաբ, ասում էի մի հատ խնդրում եմ կապ տվեք պապայիս հետ, խոսեմ, տեսնեմ, իրանք ասում էին, որ ողջ պատերազմում դիրքերում են, տենց բան չկա, բայց միշտ այդ խոսակցությունները եղել է, էլի, մեր համար դժվար է եղել։ Ասենք եթե գալիս էր 1-2 օր, ասենք դա շիղը որ 10 օր, 15 օր ասենք դնանք, 1-2 օր։ Որտեվ է տարիները նենց խառն էր, օրը մեկին բերում էին, անթաց ենց պապան չեր գալի ընդհանրապես, մոտավորապես 2 տարի, ինքը չի եկել ընդեղից Հայաստան։ Արմանի դեպքից կարամ հիշեմ, որ Արմանը փոքր էր, 5 տարեկան էր, տենց կապնվում էինք շտաբի հետ, Արմանը կապնվել էր, ասում էր 45-ին միացրեք, իր տղենը պիտի հետո խոսա, կապ էր տալի, 45 Արմանին տենց էր ասում, շտաբից էլ ասեցին Արմանով, ասում է իր տղենը միացրեք, միատ ես իր հետ խոսեմ։ Ես 6 ամսական եմ եղել, նոր առաջ անգամ հայրս ինձ տեսել է, 6 ամիս հետո նոր վերադարձել է տուն, իմ ծնվելուց հետո։ Տղեն ծնվավ, մենք ընդեղ ենք, ինչ ենք անունը տրել։ Նարան ու Կարենը ծնված էին, Արմանել արդեն ես մեկնել եմ 89-ին Ղարաբաղ, Մելիքաշեն, ես Մելիքաշենում եմ էլ է տղաս ծնվերա, չնայած 6 ամիս հետո եմ եկել տեսել։ Նոր այդ ժամանակ առաջի անգամ ինձ տեսելա, ոչ թե ես դրանից օրինակի համար կարող շատ մարդիկ չգիտեմ վիրավորան կապրեն կամ չգիտեմ նեղվեն, ես այդ քայլը ավելի շատ գնահատում ու ոգևորում եմ, որովհետև դրանով հասկանում եմ, որ իմ հայրը հայրենիքի համար ավելի շատ ոգևորված ու նվիրված է եղել, որովհետև այդ ժամանակ դա ավելի կարևոր եղել։ Հիմա 6 ամիս հետո կլիներ, մի տարի հետո կլիներ, ես չէի փախչելու, չէի կորելու, բայց շատ բաներ կարող է ուշ լիներ, եթե ինքը գար, շատ բաներ կարող է կորցնեին։ Հադրութի օրանը դրեմ, որտեղ ամենա
թուլ տեղն էլ, ցանր տեղն էլ ու առորս էլ։ Իրեք թուրքական շրջաններով շրջապակված շրջան է սի։ Ու անտեր երկիրա։ Սա ոչ մի նոր տեղ չեն կանեմ, ես ոչ որ շրջանին սա մոռացության տվածել են։ Այս շրջանը 5 տարվա մեջ եթե մենք բանալվի արվելայս միազնի շրջանի միջոցով, մեր ժողովրդերի միջոցով բրնած տնտեսական սա օկուպացիաներից չէ զինվորական սա շարժումը մեր ռայոնը 5 մարտ, ասած մի մարտի տես սա կանացել է։ Հիշում եմ, որ պատերազմից վերադարձել էր, դեն ժամանակ ընդունված էր, չէ, ֆիդայների մոտ տենց բեղերով, մորուքով։ Դե որ տենց գալիս է տուն, դեից իրան չէի տեսել, միշտ ծափրված այդ տեսքով եմ տեսել, չեմ ճանաչում իրան առաջի հայացքից, տենց ինքն էլ գալիս է, որ գնամ իրան մոտիկ, բան եսը փախչում եմ, անցնում եմ մի 10 րոպե, գնում եմ ծափրվում է գալիս է, ու հետա գալի ես տենում գնում փաթաթում, ասում եմ գտա իմ պապային։ Պատերազմի սարսափը եւ ցաներ վիճակը մեր տան մեջ էլ որ եկել է, փորձել է նենց անի, որ մենք չզգանք, չխոսվել տան մեջ, գիտես իմ ընկերները զոհվեցին, ես ցաներ հոգեկան վիճակի մեջ եմ, բոլորս էլ գիտենք ինչ վիճակի մեջ կլիներ ինքը, որ իր զինվորն է զոհվել, այստեղ բոլորին պիտի պատասխան տաս։ Որ մարտակերտը թուրքեր վերցրել են։ Ողքի գյուղապետը եկավ, նավասարցան Էդիկ, ասեց Մանվելին, ասեց 45 ժողովուրդ է բանեկ անտա։ Ասեց ինչի։ Ուսուդի ոնց որ վիճակները լավ չի, դե մարտակերտը հանձնել են, ոչ խնդիր կունենանք։ Ասեց Էդիկ, չեմ կարծում։ Մենք չենք գա, մուք չեք հանձնի։ Ասեց դե պաշտպանվելու համար քին երեխեք հանեք գոնե։ Ուժում կանանք երեխեք չգնացին։ Ուժում զորո տար։ Բարակնտարում տեղավորեցինք բազայի մոտ իրան։ Ամեն ինչ ուտելիքով բանը մի օր է մնացել։ Մի օր է մնացել եւ կնանիկ երեխեք ասեց՝ «Նուք մեր զինվորներին չեք թողա։ Քարի համար, քոլի համար կռվեք»։ Դա ավելի է պարտավորեցրել մեզ։ Մեռնենք հրամատում էլի, որ հետ չքաշվենք։ Թերևս սա պատերազմի ամենածանր ու ամենաանհույս պահերն էին։ Բոլորը հաշտվել էին Արցախի հյուսիսային դարպասը վերջնականապես փակելու հետ։ Արտագաղթի խուճապն ու վախի մթնոլորտը թափանցել էր նաև Հադրութի շրջանի Էդիլուի ձորակ։ Մարդկանց կարողացել է ամոզել, որ իրենց տները չլքեն, որ մնան պայքարեն։ Իսկ այդ ամեն ինչին որպես երաշխիք, որ նրանք եկել են իրենց կողքը կանգնելու, իրենց օգնելու, եղբորս Կարինին իր հետ վերցրել տարել է պատերազմի դաշտ, որ բոլորը տեսնեն, որ ինքը, ասենք, դրանից առավել երաշխիք չունի տալու բոլորին։ Կարենին 12 տարեկանից տարել է հետը Ղարաբաղ, մաման շատ ծանր էր տանում, իր աղբոր երեխաները, իր ցեղի բոլոր մարդիկ չեք էլ զորով տնից տարել։ Դե Կարենը առաջ անգամը որ եկել է, ես եմ բերել ինվիլիսով։ Այն ժամանակ ամենամեծ երևի կալուն ուներ, որ ես միասնից թե ռազմամթեր, թե սննդամթերք էին տալվում Հադրութի շրջան, մոտ 40 քանի մեքենա։ Ասենք առաջի տպավորություններն էդ էր, էլի, որ մտել ես պատերազմական գոտերով, տեխնիկան խփած, ավտոմեքենան վառված, հլ ասենք թուրքի դիակներ, բան ասենք տարբեր տեղերը ճանապարհը լաչին, մինչև Շուշի։ Շուշին իր մի քանի օր էին ազատել, որ գնում է, իր հետ տանկերը վարում է, ինչ ապի խփած։ Ասենք այդ ճանապարհը որ անցնում է։ Այդ անգամ իմ հետ եկավ մեր Միսակի տղան, ո՞նը։ Դե զորավարը չէր ուզում, որ դպրոցից կդրվեր գար, ասե 12-13 տարեկան երեխա էլ իրա մնալ, ասե այդքան էլ մեր սրտով չէր, որտեղ ամեն րոպե ամենտեղ արկերը ոչ մեկին չի հարցնում, փոքրում ես կինու տղամարդ, բայց Կարենը 12-13 տարեկանից պայքարել է, որ մնա միշտ մեր հետ, մեր կողքին։ Ես այսօր եմ հասկանում, որ փոքր է, բայց մի վարկյան մեկ չի ցույց տվել, որ ես փոքր եմ։
կամ ես տենց մի վարկյան տենց դիսկոմֆորտ չեմ զգացել, կամ ես իրանց հրամանատարի տղան եմ, տենց բան չկար, ես իրանց հետ եթե հետ մենք միտեղ նա շարքային ուղուն ես, ինչ որևական տարբերություն չկար, կար ուղղակի ընկերություն, ոնց որ հիմա ասենք ես ասում տարիքին ասում ու մեն ժամանակ չկար մի բան, որ դի տարբերվի, խելոք չպահելու մար նույն պատիժն է լսեի կրում։ Եթե 92 թվին տենց չեմ թողա շատ դիրքեր, եթե ենք էլ առաջան։ Մաս արդեն 93-ին ասրեցինք պատերազմը մասնացել։ Ես անցի մեկի պատերազմի սկսած օրվանից սաղին հավաքել է իրար հետ, ամբողջ Հեշմիածն երկրապայի հետ, առաջնագծում, դե մենք մեր զորավարի հետ ենք։ Ինքը ոչ մեկ կինո չի ասել, ինքը ասել է ես էթմ, ես էթմ եմ կռիվ, կռիվ ասկսեմ, հարաբար ես էթմ եմ։ Բնականաբար, եթե ինքն էթմ է, բամենք ունենք սպասել, որ դե ինքը ընդեմ ենք։ Ամեն վարկյան, ամեն րոպե, որ տեղից, որ պային զանգ ստացանք, որ աջ թե ձախ կողմերից հանգարց մեր տղերքը մի տեղ նեղության կարիք ունեն, մենք ամիջապես անպայման այս մեր 25-31-ն զորավարի գլխավորությամբ հասնելու ենք իրանց մոտ։ Դրա համար մենք այսօր նստած ենք մեջտեղը, որ ճիշտ է, սա օրը այդ մենք խրամատներից բռնած զրուցում ենք զինվորներից ստուգում ենք անում, տեսնում ենք ոնց է, նո դրա համար որ կետը հանգարց զգանք կարիք կա, մեր կարիքը կա թուլանա, մենք կետանք իրանց անպայման օգնություն։ Ժամանակ ընկերը վախում էին ֆիդայիներից, տենցով կոչում էին, ֆիդայիներից վախում էին։ Եվ Իրան անունից էլ էր, Քարոսնին Պազնովյով եղել է, Մամվել Քարոսնին Պազնովյով եղել է, վախում էին։ Մեր զորությունը եղել է ճիշտ ասած մեր տարածքը, մեր դիրքը և մեր անտառները։ Այս դերները սարեր են կոմ, որ տենում ես, սա մեր ջուղերն է, Ֆիզուլուի տեմն այն։ Ուղտածոր ակնախպյուր, Հարթաշեն, հողեր, գյուղնա, թրաթաղնա, այդ գյուղերի հիմնականում դեղ է եղել, Խրման ջուղ, Բլեթան, 8-ատ գյուղի պաշտպանությունը իր վրա էր այդ վաղտը, այդ հատվածը ամենա, ու դեմներս Ֆիզուլին էր, ամեն օր զմբակոծում էին, ամեն օր մարդ էր զոհվում, հրաման տվեց, մտնում ենք, մտանք է դեր գույրը գյուղում է անգամից վերցրեցինք։ Ահա ահռելի խորհրդը ադրբեջանական մամլիչ ուժը, խոշոր ռազմաբազա դարձած Ֆիզուլին, դիմացը փրված մարտնչող ձորակը, որի հետևում հադրութն էր, այսինքն ճանապարհ դեպի Ստեփանակերտ։ Բլրի վրա գտնվում է Ֆիզուլի հրանոթի Տոշկենակի Ալազանի կետը, որտեղ մի սկրակում են դեպի Աղբուլաղ, Հախոլլու և Էդիլու գյուղերը։ Իրենք երբ Ալազանով և հրանոթներով գնդակոծել է մեր դպրոցը, սադը, գյուղը բոլոր տներին, երևի 50% են կպատայդ Ալազանային կրակոցներից, դրանից հետո մեր տղերքը և Հայաստանից եկած Մամվել Չոկատի օգնությամբ այդքան տները մենք ենք մտել և իրենց պատասխան տները։ Իրենց գյուղում հիմա մարդ չկա, արդեն սաղ բոլոր թողել փախել է։ Այդ կողքից կանգնած տղաների հետ խոսք են տալի, մենք մինչև վերջի մարդն է ստեղ մեռնելու, ոչ երեխա դուրս գալու տեղից, ոչ մարդ է դուրս գալու։ Մինչև վերջ ստեղ կմեռնենք, մինչև վերջ մինչև Ֆիզուլին կհասնենք, եթե փամփշտուրնի զինան թերքնի, դե զուրիշ բան պետք չի։ Դե մի ժամանակ այդ կողքի գյուղերը վերցում էին, կրակում էին, չեմ անում, վնաս էին դարձ, չկա, ոչ մի հրանոթներ չունեք մեզի, ավտոմատները, բաց ավտոմատները չի կարող կռվել, չի լինում, քշերը մտնում էին գյուղերը, դվերսայի կանում, մարդկանց խփում էին կոտրին, բայց կապ չունի, հերույս խփում էին, ընտանիքների մարդիկ էին վերացնում, ընկերներ էին կործում, երեխայի բաները վնաս էին տալիս։ Շատ դաժան էին վերաբերվում հադրութում, կրակում էին, ամեն օր կրակայարդի տակ էին, տուն, կրիշ, շենք, լուսամուտ, պատ չկար, որ չվնասված չլեր,
Ծառը բխփել են տան մեջ ջայլ աղջիկը են տրակցել տան մեջ կարավատին բարգա։ Տեսեք, տեսեք։ Ինչ է ջերմո ռագետան։ Ֆիզուլին գիշեր ցերեք, այդ գյուղերը Ահաբեկման մեջ էր փողը։ Մոտ 200 վագոն մենակ գրադի սնարյատ ինքը ուղղելա մանվելի ուղղությամբ, այդպես ասեմ։ Եթե մեր սնարյատները կրակում էին ժամանակով 24 ժամից 40 րոպե, իրանը 24 ժամից 22 ժամ կամ 20 ժամ։ Մի քանի ժամ էին դադարանում, այդ էլ իրենք միջով հաջորդ սնարյադներ հասներ։ Գրադը ընդհանրապես չէր դադարում։ Տարվա մեջ չկար դեպք, որ մի նորածին երեխա չթաղվեր այդ սրանցգնդակոծություններից, երկար չէր կար այդ իտևեր։ Պիտի ազատագրվեր, որտեղ օրեցօր մարդ էին սպանում, ու ոչ թե զինվոր, պաշտպան, այլ հասարակ մարդ։ Ամենածանր պահը այն է եղել, որ մենք դեռ գտնվում էինք մեր այս ջուղերի դիրքերում եւ ամեն օր Ֆիզուլու շրջանի ռմբակոծում էին ու ջուղերում անմեղ երեխաներ, ծերեր, կանայք էին զոհ։ Ու այդքանը այդ մարդը տեսնում էր ու ես անձապ եմ տեսել էլի, որ մի օր 4 երեխա զոհվել, ինքը կանգնած լացում էր։ Ամենադաժան բաներից մեկն ասեմ, որը որ Էդելում 4-6-8 տարեկան աղջիկ երեխի գոր, այնց էլ շենքերի դեպի բլինդաժներ ինք սարքել ինք դրել, որ հանգած սկսում են գրագել, փախտում էին ժողովուրդը, մտնում էին շենքերին թաքստոցներ, որ խփել էին սնարյադն ընկերեր բլինդաժի դեմը, 4-7 երեխ աղջիկ, միջև քանդեր էին խեղդվել։ Իրան որ ճանաչում եմ որպես նենց ժոսկի հրամանատար, բայց ես տեսել եմ իրան մեջ նաև այն, որը որ կարող է շատ մարդ չի տեսել։ Այդ ժողովրդի մեջ կանգնած երեխու պես լացում էր։ Այ այդ եմ ուզում նշեմ։ Իրա եւ իր այդ մարդկային այդ բանը էլի։ Նազիկներ գնաց սրանց համար դեմ վախ շուել չունեին։ Մի ձևի ադրուտից որից են սիրուն ոսոր դբրոցը, դբրոցի թալու շորը ծաղկավոր սիրուն, մի ձևի շորը ճարել, բերե 4-ին էլ սենց հարցրել են տարել են թալ։ Թագմանը գնացելիք վատ եք զգացել, ինձ լավ չի զգացել։ Գիտես, մի քիչ։ Ինչ համար ասեմ, վատ եք զգում, որ տղամարդը զգում է, որ ամեն ինչ պատրաստ է ինքը ընդունակը անելու, բայց հնարավորություն չի։ Լացում էինք, էլի չի կար։ Ու եւ երթվել եք, որ Ֆիզուլին պիտի վառենք։ Այդ օրն եմ երթվել, ես որ այդ Ֆիզուլի քաղաքը պիտի վառենք, այդ երեխին թաղելուց։ Ամիս Ֆիզուլին վառելու համար ուժեր պետք, հնարավորություններ պետք, օգնություններ պետք, կազմակերպվածություններ պետք։ Ինչքան էլ վատ ենք անել, մեր հեշտ է։ Մեկ ալ, ոչ թե յուղերը դիտանք, բայց մենք Ֆիզուլին 100% դուրս։ Անես որ արխային Եստը վաղթեն կիչ մնաց, որ բենանի տղերքը, միանիչ վերտալուտի չեն կրակում, տեղաց նրյանիա գալիս, ալազան են ասում, ինչ են ասում, արդել չի գիտի։ Կրադ էր այդ վաղթ, ալազանը դրանց Տղաներ ուժ եկավ, այո։ Իմ շողությունն է, ուժ եկավ Հայաստանի ճանապարհին։ Առաջի թնդանոթը, որ գնացել է Հադրութի շրջան, ու եղել է Մամելենց մոտ, դա ուրի գնդիս տված թնդանոթն այլ է։ Օրերից մի օր 45 կապիա դուրս եկել, հիշում եմ, ասում արջը գալիս է քոտեդներով, ու չեք հասկանում ինչ ասում, արջը գալիս է քոտեդներով, մենք Մամելն է գալիս քոտեդներով, թա չեք հասկացել ինչ արմեն ինչ ասում, ասում չգիտեմ, փակ են խոսում, արջը գալիս է քոտեդներով, ոչ թե վրտալու դու գալիս է իշնում Հադրութում, մի 76 հրանոթ են բերում, այդ չափը միլիմետրը ասում 76 անոս, ակաս այդ հրանոթը բերում է վրտալյոտով, քոտեդներն էլ իրան բանում են, արգրեն են վրտալյոտով այդ թնդանոթը հասրել էին Հադրութ։ Առաջին Պուշկեն, որ տարանք վերտալյոտով, Ուրալի պոչից կապին, որ տանում ենք այդ բազայով, որ պիտի տանեինք, հասնեինք Խրմնջուղի դիք, ասենք մինչև դե հասնելը, դու չի բան, դե ես փոքր մոքրի, ինձ դրել էին կապին, կեն, մանվելը մեշկով
կայնած էր պատմուշկին, որ ասենք բանման չկպներ ինձ էլի, պատրոն բանը, մեկ է շոֆերի կոմից, մեկ է այս կոմից, մանվելա, ամեր զենքերով հսկմ են, որ չխպեն, ասենք կրակմ են, էլ այդ սարերի վրա, որ մի երկու հատ կրակում ենք, տենայր ինչ կալոնեք էր, փախտում են սա, պուշկա են, որ խփում են կարող բանը Ֆիզուլու վրա։ Չիման գյուղի վերևը մի հատ հրանոթ էր դրած, վերս սկսել է կրակելը, կարծեմ 1-7 էր հեռավորությունը, դա հեռացրել է Դամասկամաց։ Դա թուրքերը հրանոթ հեռը հետ են տարել, ես սկսում եմ գյուղերի վրա, Ֆիզուլի վրա կրակում։ Ուրեմն տղաները այդ թանդանոթով մտնում են Մենամարտի մեջ թուրքի տանկի հետ։ Ուրեմն իրանք այսպես մտնում են թուրքի տանկի դեմ, կրակում են թուրքի տանկն, կրակում իրանք են, կրակում են։ Այնքան էին կրակել, որ վարանոթի բանը տրաքել է։ Որ արկը տրաքել էր բանը, այս դուլնի սրեզը թնդանոթի ջարդվել էր։ Քշերը գնացել են հադուրից, չեմ ասում, սողոց են բերել կտրել, ու չեն էլ ասել քառոսնինգի, բավե ստոլ ու տրաքել։ Ասել է կրակեք, պիտի կրակեն, ոնց ուզում են կրակեն, դա իրաց խնդիրն է, ամեն մարդուն ա խնդիրն էլի։ Եվ այդ հրանոթը պատմության մեջ է, ոտ այդ հրանոթ ամ պայել, այդ հրանոթը սկսել է։ Ճանկերն է, Ասում էր Վազգենին ասա, որ փողը կտրվել է, բայց դրա սնարյարները ոչ մեկին մեկ տապ, ուղարկեք ինձ, ասում եմ համար, ես կամ բան եմ ուղարկել, դու այդ 76-ից ես կպետ, մեկի ասում էր, հիմա կասեց մաշինա չկա, մի ես եմ քեզ Ղարաբաղից 22 հատ մեքենա էր ուղարկել, ասում էր, լրի բարձած ուղարկել, Վազգենին ինձ երկու մեքենա ես ավել, բան չտարես, ինչքան, Վազգենին ասում էր, քո ձեռագիրը չեղավ, ուրեմն դու մի բան արել ես, 10 հատ ուղարկել եմ, պարճենահանած, բայց կապույտ պետի ստորագրել, մեր սև եմ ստորագրել, դիտավորյալ, որ բոլորը ինքը հասկանա, որ այդ մեկն եմ, Սերժիկը վերցնա 6 հատ պարճը, մտնում է ու տանում է այդ 22 մեքենայի հեղած զինամթերքը, մեկ էլ ընդեղիս, ասես կարմրում է, կարմրում է, ինչն է կարմրում, ասես կարմրասում է։ Մինչև մա ես զարմացած եմ, Սովետական բանակում, որ մի թշնամում մի օբյեկտ վերացնելու համար 120 սնարյադ էր տրվում, իսկ մեր մոտը նույնց էր ստացում, արդեն նույնց էի պահանները, որ ամենաշատը 3-րդ սնարյադը, 3-րդ արկ ենք մեր թշնը, ենդ կետին, որտեղ մենք պետք է կրակենք, թշնամու գլխին, որտեղ մենք է երազում։ Ինձ զարմացնում էր, հիացնում էր այդ տղաների ոգին, ինչ ոգով էին, ինչ աղջուն էին, աղջուն էին, կազմակերպված էին, 100 հոգով դիմակայում էին, մի պոլնացենի բրիգադի, մի միլիցեսկի պոլկի և այլ խաժամուժների, 100 հոգով, այս տեղը թշնամին այդ կողմը չէր կարողացել, եթե անցներ, եթե հանկարծ աստղոր չաներ, թշնամին կարողանա կոտրել տղաների դիմադրություն և անցներ, Հադրութը անպայման էր ստանգնել, Հադրութը չէր լինելու թուրքի։ Արդեն գիտենք, թե ինչ ուշ գգա ստեղ, լրիվ ինձ մոտ էլ աշվագես, վերջի վերջում, նրանք էլ են աշվագում անգարծ հարցակում բանենի։ Աստծուն փառք եմ տալիս, որ ես նման լեգենդար տղաների հետ եմ աճել, ասենք հոգեպես, թե ֆիզիկապես պատրաստ տղաների հետ եմ ընկել ու ես եմ սովորել ես իրանցից, ու ասենք նման միջավայրում դու չէ իրել կարա ուրիշ ձև լիներ կամ ուրիշ ձև ձևավորվեի, ես գիտեմ, որ մարդիկ են եղել հավատալով, ասենք ասում էին, արայք, եթե դու գնաս կարակի մեջ, մենք քո հետևից գալացող ենք։
Այնքան որ ասենք այդ հավատը նա եղել այդ ընկերությունը։ Էս էլ գալիս էր և անձնական ունակություններից, և հրամանատարի կազմակերպությունից։ Մեր հրամանատարն էլ եղել է այս լեգենդար տղաների հրամանատար, այսինքն ինքն էլ եղել է այնքան լեգենդար, որ ասենք նման տղաները մենք բոլորս էլ ենթարկվում էինք մի մարդի նման, ասենք իր մեջ եթե չլիներ այդ ներքին ուժը, չլիներ այդ ասենք վստահությունը իր նկատմամբ, երբ ամեն մարդու մենք չէինք էլ կարա լսեին, ասենք այդ մարդու մեջ էլ բնատուր եղել է այդ, ասենք այդ առաջնորդի, առաջտանողի, հետո տանողները շատ քիչ էին եղել, տանող ուժը, որ ասենք պետի այդ սլակը գծվել այդ սլակով տանող լիներ, որ ասենք պետի այդ զինվորությունը հավատար այդ տղաներին։ Հավատում էիր, որ սրանք գաղափարի զինվորներն են, ոչ թե պատահաբար արկածախնդրորեն հայտնվել են ռազմիդաշտում, այլ նրանք իրոք մղված հայրենասիրությամբ գնում են դեպի ազատությունը։ Այդպես անվախ էին, վախճուն էին։ Հայրյոն, թուրքը կրակում է, սնարյադները չորսյանը տրակում են, ինքը բոյով կանգնած ղեկավարում էր երկու ստվալանոց ռակիվ մի սնարյադի, ման էին ուստանովկային սարկեր, տղաները, գրադի ստվոլները ամրացրել էին պրիցեպի վրա, ակումյատրը դրել էին, սնարյադներ բերում հակցում էին, ակումյատրը զամիկատ էին անում, սնարյադը թռում էր։ 92 թվականին մենք գրադը խփեցինք, Ֆիզուլին էինք խփում, բա ոչ չենք հասկանում այդ ինձ ենք ամեն առաջ անգամ կրակելուց, որ չիմանալով, որ պետք է դրա հետևը չկանենք, ռալ հանեկանցին, որ հոսանք տան կրակենք, ուրեմն ասես կանացենք հետևը, հենց առաջից նայելը տվինքու ես թռամեի անգամ, ոտս այսպես բացված, ոտս այդպես գցած կապեցին տղերքը, ես ու արեկը ձգում էինք, դնում էինք, պրովոդները միացնում էին ու պիժոտ, գնաց թուրքերի վրա։ Իսկ էդի դուդուկչի գյուղից պիտակ հարիմոն է, իսկ գյարանութի կոնել պուշկեն պտի կրակեին, եմա մյաս նայրատ կրակելում էր, պտի ժամերով զորավարին խնդրեինք, որ թուտեր մյաս նայրատ կրակեինք, էդ կրակելներ էդ որը մեր համար բեսամբ ուրախություն է, սաղ սնարյադր իրեք ստվոլ էր, դրինք մեջը պատրաս, չոտի մնումա, որ հոսանքը պտի տանք սնարյադներն էթը, Հարյոն զեկուց ես շեֆին, որ շեֆ, խպենք, ասեց խպեք, ու քաշվանք տեսան, ես հետևը կանամ, հես տվինք ու ես թռամ ընգամ հեյանա, հապետը, Ղազարը, Հարյոն, Մեխակը, Շեյթանը, միջև հիմա գեներալը չի մանում։ Հրանոթային պարկը Հայրոն մի հրաշալի արտիլերիայի խումբ ստեղծեց առանցին սպեցնազը, որ իրենք գիշեր հետախուզություններին կատարում, մտնում են այն ժամանակ, ով կմտներ Ֆիզուլի, Ֆիզուլից մտնում են, կողմից դուրս են գալիս, ոչ մեկը տեղ չէ, Արայիկը, ուրեմն եթե դիրքերում կիթառ նվագել ազդանշան էր, որ հետախույզները ընկնում են թակարդի մեջ, կարծում են թե գիժա, գիշերով բանա նվագում, ցերեկը համեր կատալի, գիշերը բանա, բայց հետախույզության մեջ։ Բայ մտաստեղիք քիչ կային են վախտասենք, որտեպ տես պարտիզանական կամ մի ինչ-որ օպերացիա պետ կամ պետի մտնվի գյուղ ռազվետ կարվի խփի կամ բանալվի, տես տեղեք առանց նարդուկ տեղեք էին, ասենք առաներ, այուներ, սարինքներ, մամերներ, իրանք էին են վախտ, Սվյաս կարբան, ես ասենք էդ կապերի վրա է, դե փոքր մոքր է, պաստյանի, ասենք կապերին, ամեն մարդ մի գործ էր անում, տուն ա դա, տան նման մենք ապրել ենք, ասենք տան մեջը բնական ա, պետի մեկը լինի ծնող, որպես ասենք մեծ աղբեր կամ տան գլուխ մեկը պետի լինի, դա մեծ ու փոքր ընտանիք ազգացողություն էլ է, ասենք իր ասածները մեր համար էտի օրենք այլ է, որպես ծնողի, որպես մեծ աղբեր։ Հադրութի շրջանում պինդ բերդի պես նստած է Մամվել Գրիգորյանի, ուրեմն զորամասը, Մամվել Գրիգորյանը հզոր էր իր գումարտակի, իր հրամանատարներով, իր ընկերներով, յուրաքանչյուրը իր ուղղությամբ, իր ոշտվածությամբ, բոլորի անունը տալիս էին հավասարապես, Հայրեն Արայիկ, Մեխակը, Արայիկ, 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 որտես ավարտեն ստեղ մեր գյուղը վառում է, մինը քարմար գյուղից եկավ էստեղ, քիչ մնաց, որ ես մեր գյուղը վերցնեն, արդեն փախել ենք, արդեն մանուկ ջերը, ստեր հետ
Այն ժամանակ բանը։ Համարը գնաց բանի, ավելի, որ արբուլախ չկա։ Համավելի եկավեստը, դու գիտանք եկավ այմ տանը կլող կաղնեց։ Համավելի տղերանցն ասեց, են տղերանցանները ես շատ բենչ մանըմ, բոլորն էլ գիտիմ։ Ինքը չի անել, իսկ հանքը կարող են շատ լինել, տանկա էլի, ինքը տանկ ես կարող աղպի, ինքը չի, էյան ինչ կանել։ Ասեց առատ, վեստը կաղնում ես, որը տանկը չի ժնումա խպում ես, բայց թուրքերն էլ ուրա, հազարավոր, մուտնում են, որ մրեն գոմի, Մարյո, սաղ գյուղ, վերտեսնես, ինչ պղջարի նման, ոնց եմ պաղջում, չես մանում, կոտորվում են, պաղջում են, ընկնում են, գյուղ մնաս մեզ երկին, եթե մին հինգ ռոպ եմ ավելի չի եկացնի է, այո, ճիշտ եմ ասում, կաջար, հերոս։ Պատերազմ տարբերություն չունի, միտեղ հարցակվում ենք, միտեղ է պաշտպանվում ենք, մենք համ պաշտպանվել գիտենք, համ էլ հարցակվել գիտենք, եթե մենք ուզենանք հարցակվենք, մենք հենց հիմա էլ պատրաստ ենք հարցակվելու, մեր զորքը պատրաստ է, մեր բանակը պատրաստ է, ասում ես իրահրամանները կատարելու, մենք ես որ ես տարբերություն չեմ տեսնում հարցակողականը թե պաշտպանողականը։ Ես եկել եմ ստեղ զինվորի մեջի սաղ հրամանատարություններ կա, սաղ բանակը իրավիճակին տերապրում, առանց կանոնավոր բանակին, ֆիդայինական բաներ հետ, սա պրծեր է, սուտի հրացան, մրացանի դարը չեն գալի, որ զինվոր հետ կրվեն, զինվորի ուրով լոչ են տալի հեռարը ժենքերով խտմեն, առանց աշտերի, ակաժների ինֆորմացիա, առանց տեխնիկայի, ստեղ ռեմբոների տեղ չի, ոնց էլ մենք էլ մենք եսիմ, ունենց որ կանոնավոր բանակի հետ ու կանոնավոր բանակներ ի վիճակիա, եթե ռեզերվեր պետք էլի աստված ոչ անի, եթե բան ռեզերվերներ սաղտեղերներ կա, թե Հայաստանում թե ստեղել նստած, ունենց որ մեր զինվորներն այսօր մեկը տասի դեմ, էդի էրերա միշտ ու այսօրը նորից կանած է, բդին դրանցից մեկ միլիոն լի, մերից 100,000, որ մենք 24 ժամով դասենք սաղ աշխարհին ցուցանք, որ եթե պանա ազգովին կարանք մեռնենք, բայց մեր ես սա երդինա, մեր տուննա, մեր օգնա, ես մեր միասնությունը, մեր հզորությունը, մեր ամրությունը, մեր միասնությունը, ու կասա, կա, 89-ը թվից ես զարմանում եմ, իրոք 70 տարեկանից, բարձր 18 տարեկան, 70 տարեկան, դեպքա մեր դիրքերը, որ եկել են երեխեքը, մեր տարիքով 60-70 տարեկան, երկրաբական օրական, Սերժանտի լավոչ աֆիցերա, ոչ պանա։ Ավակում աստող պարգան, աստե 28 նարել ասում, մենք ենթարգում ենք ուրեմ ուստի այս ընտակերի այս ավակում։ Մենք գիտենք մենք ով ենք, այո, անում մեր ժողորդի, մեր անկախության, մեր երեխետին պաշտպանել, որ մենք ինչ էլ ասես կանենք, իրանցպես գլուխ չենք կտրեմ, ձեռներ չենք կտրեմ, կյանքում չենք նմանվի մենք իրանցը, մենք որ մեր հայ առաջելական եկեղեցու ավակը բացել։ Իրոք պարտանալու, իրոք ապրելու է իրավունքը վաստակել ենք ապրելու։ Փառք տիրոջը, փառք մեր ժողովրդին, փառք հայոց բանակին, իրոք ստերի զինվորը, ստերի ժողովուրդը, ստեզ միամ գնացեք, որ զորամասնություն եք մտեք, հետ դարձեք աստղը։ Դա զորակոչ չէ, զորակոչ են ստեղանում տեխնիկայի կամ մասնագետների որոշվողին բանան։ Որ եթե լուկոյի զորամասնություն, մեր գիրեք 100 տղա, ստեղել աշխարհազորայինները, երկրապաները, կամավորականները լիքը, առանց իրանց ասելու, սաղ զորամասերում մեկած լսված այնս չի, որ ամեն ինչ էլ կամ, մեջիչ, բայց պետի մենք սաղով միանանք այս հեռահար հրտիրներ, որ անմեղ ժողովրդին, եթե մենք ստեղին կարմեն խպեն, կարան նույնը խպեն Հայաստանի բոլոր շրջաններին, մենք այդ մեր բանկապը, եթե արդեն մեծ մագարտակի բոլորս միանանք, ես սրատեմ նարեք, զինվորի մեզ չեն կարում զինվորից անցնեն, արդեն հեռահար բաներով են։ Մենք ուրիշ բան չունենք, ես որ ասում դատապարտված ենք մեկը, որ մենք ստեղից դուրս գալու իրավունք չունենք, որ չենք կարա դուրս գանք, ստեղ ապրել ենք, պետք է ապրենք մեր գերեզմաներով, մեր խաշխարիշ կանձում են ջարդեն։